Թերեկ Բենամարը ներկայացնում է Անրի Վերնոյի ֆիլմը, գլխավոր դերերում Ռիշար Բերի, Օմար Շարիֆ, Նատալի Ռուսել, Կլաուդիա Կարդինալը, Պարադի փողոց 588, ըստ Անրի Վերնոյի մայրիկ գրքի, դերերում Դիան Բելեգո, Ժակի Ներսիսյան, Իզաբել Սադոյան և այլոք։ Ազատի դերերում Սետրիկ Դյուսե, Տոմ Պոնսին, Ստեփան Սերվե։ Զաքարյան Հակոբ, այո պարոն։ Զաքարյան Արաքսի, օրիորդական ազգանունը Բուլուկյան։ Աննա և Գայանե Բուլուկյաններ, Զաքարյան Ազատ, Հակոբ և Արաքսի Զաքարյանների որդին։ Փաստաթղթերի վրա կնքում է անհայրենիք։ Երաժշտությունը Ժան-Կլոդը Պտիի։ Ֆիլմը թարգմանվել է երրորդ ալիք հեռուստացարագրի ստուդիայում։ Թարգմանիչ Արտավազ Դիղոյան։ Պրոդյուսեր Թարակ Բենամար։ Ռեժիսոր Անրի Վերնոյ։ Հիշում եմ 21-ից սպարահանդեսը և կնիքով ոսկյա մատանին, այն մատիս մի քանի տոննա սեր էր կշռում, մայրիկ Աննա և Գայանե, իմ հոգնակի մայրեր, և դու իմ ծանր տարիների ձեր հայր։ Հիշում եմ, թե որքան երջանիկ էինք միասին, Պարադի փողոցի այն տանը, որը մեզ հավերժություն էր խոստանում, մինչդեռ ձեր ամեն մի սպիտակած մաս կանխագուշակում էր մի նոր թարմ շիրիմ։ Լավ էր, շատ լավ էր։ Միայն ուզում եմ նշել, որ այս վերջին տեսարանը գրված էր վալսի պես, եռաչափ տակտով։ Առաջինը շակ, ոսկյա մատանին, այսպիսի մեծ նվեր ստանալու անակնկալն է, անսպասելին, որ կարող էր պատահել աղքատ ընտանիքում։ Երկրորդը քո զարմանքն է, որ ստանալով այն նկատում ես մորդ ամուսնական մատանու անհետանալը, որը երբեք չէր հանվում նրա մատից։ Եվ վերջապես այն չկացել էր նաև հորդ մատից, ուրեմն դու հասկացար քո մատանու արժեքը։ Երրորդը երախտագիտությունն է, դու վախենում ես ավելորդ ցեթևեթանքներից։ Բարերը խեղդվում են կոկորտումդ, նրանց փոխարինելու և ամաչկոտությունդ խախտելու նպատակով տվեք երաժշտությունը, մորդ վալսի ես հրավիրում։ Ռոմանտիկ, հիասքանչ, դանդաղորեն, հեքիաթային, այնպես արա ինչպես ֆիլմում, եղիր ավելի ճկուն, անկաշկանդ, երջանիկ, այ այսպես տեսար, լավ հիշիր երրորդը, ամոթխածությունը և գրկախառնումը վեր է ածվում մի եթերային վալսի, այլապես դու նման կլինես մի տղայի, որը նվերը ստանալու պատճառով մորը բարի է հրավիրում։ Այդ դեպքում պարահանդեսի տեսարանը ծիծաղելի կլինի, հասկանում ես, գնա ուրեմն։ Բարև Պիեր, բարև։ Գործերդ լավ են։ Եթե 8 օր ավել ունենայի, վատ չէր լինի։ Սովորական նախադասություն է։ Սկսենք։ Երբ կցանկանաք։ Ժան-Պոլ, երբ կուզենաս, մենք պատրաստ ենք։ Ուրեմն 5 վայրկյանից կարող ենք։ 5, 4, 3։ Մենք դիտեցինք մի հատված Պիեր Զաքարի կնիքով մատանին պիեսի բեմականացումից, երբ վարակույրը բացվեց, բեմում պարահանդեսի տեսարանն էր, երբ մեր հերոսը 20 տարեկան էր, ձեր անունը Պիեր Զաքար է, իսկ ժամանակին ձեզ կոչում էին Ազատ Զաքարյան։ Ձեր պիեսները բեմադրվել են աշխարհի տարբեր բեմերում, Մարդը ոչ մի տեղից, Հանդիպում Սիրակուզում, Անհայրենիքը, Կանաչ ձուկը, Էլինչկար, Էլեկտրան կամ Ֆելիսիենը,
Իսկ ձեր վերջին պիեսը վերնագրել եք կնիքով մատանին։ Հավանաբար դա մի հուշ է կապված մատանու հետ, որը ձեր մատիցի երբեք չեք անում։ Արդյոք կարելի է ասել, որ կնիքով մատանի պիեսը ինքնակենսագրական է։ Կարծում եմ, որ ոչ։ Բայց ինչու է այդ հերոսը ձեզ այդքան նման։ Անհնար է հասկանալ, թե որքանով է իմ եսը գերակշռում մի պատմության մեջ, որը կարող է համարվել նաև շատ շատերինը։ Ուրեմն երբ դուք ասում եք ես, այո, խոսում եմ մի մարդու մասին, որին լավ ճանաչում եմ, սակայն նա ավելի կարևոր չէ, քան մյուս գործող անձինք։ Ես մարդ եմ, որը հիշում է եւ պատմում։ Լավ, Պիեր Զաքար, ես ձեզ մի հարցով կդիմեմ, որը գուցեև հարյուրավոր անգամ ձեզ տվել են շատերը։ Ոչինչ, թող ես էլ նրանցից մեկը լինեմ։ Ասացեք, խնդրեմ, ինչու երբ 20 տարեկանում ստանում եք ինժեների մի փայլուն դիպլոմ, որը կարող է ապահովել ողջ հետագա ձեր կյանքը, հանկարծ որոշում եք թողնել այն եւ շրջվել դեպի մի անորոշ ուղղություն, դեպի թատրոնը։ Նման բաները հանկարծակի չեն լինում։ Երբեմն պետք է շատ հեռու գնալ, որպեսզի գտնես այն սերը առաջին հայացքից, որը քեզ հետ ամուտ է լինում եւ տակն վրա անում նախապես ծրագրված խոհեմ կյանքդ։ Եվ ո՞րն է ձեր սերը առաջին հայացքից։ Գրետա Գարբոն, Թակուհի Քրիստինան ֆիլմում։ Ես 10 տարեկան էի։ Սա Ռուբեն Մամուլյանի ֆիլմն է, նա հայ է, տեսել ես այն։ Ես երբեք կինո չեմ դիտել, դե արի։ Բարև Կարոլ, բարև Եվ, ինչպես ես։ Շատ լավ, դե, հավանեցիր նրան, շատ, ինչպես միշտ, միայն թե շատ ես խոսում գաղթականի դժվարին տարիների մասին, ինչ է տեղյակ չես, որ իմ պիեսի թեման է, սիրելիս։ Իհարկե գիտեմ, Պիեր, ուղղակի ուզում եմ նախազգուշացնել քեզ, ես պետք է գնամ, գործերը շատ են, Պիեր, շնորհակալ եմ, ցտեսություն Եվ։ Մինչ հանդիպում։ Ես ուզում եի ուղղակի նախազգուշացնել, որ կա մի որոշակի հանդիսատես, որը այդ չի սիրում։ Ուրեմն ավելի լավ է։ Ես հայտնեցի այդ հանդիսատեսին, որ իզուր չգա թատրոն, դա ավելի լազնիվ չէ։ Լավ, քիչ մնաց մոռանայի։ Մայրդ հրաձայնեց, առավոտյան հայրդ գալիս է, գլխավոր փորձին մասնակցելու։ Մենակ է գալիս։ Այո, մեկը պետք է տանը մնա խանութին հետևելու։ Ռես Ռոյալ Էլիզե հյուրանոցում հորդ համար մի հրաշալի սենյակ եմ պատվիրել, չէ որ հորդ համար կարող ես այդպիսի շռայլություններ տալ։ Անկասկած ես կարող եմ հորս համար անել։ Նա անտարակույս կնախընտրեր մի փոքրիկ սենյակ իր որդու տանը, քան շքեղ հյուրանոցի ոսկեզօծ լույսերը, սակայն Կարոլը այլ որոշում էր կայացրել։ Կարոլը ամենուր էր։ Կարոլը զբաղվում էր ամեն ինչով, ինձ ազատելով ամենօրյա դժվարին պարտականություններից, հիանալիորեն պահում էր տունը, երեխաներին, իր ամուսնուն։ Ընկերներս նախանձում էին ինձ եւ գտնում, որ Կարոլի հետ ամուսնանալը իմ միակ արժանիքն է։ Բայց արդյոք ես ամուսնացա Կարոլի հետ։ Ժամանակի ընթացքում ես հասկացա, որ այդ ես չէի ամուսնացել, այդ Կարոլն էր ամուսնացել ինձ հետ։ Ես Կարոլի հետ ծանոթացա Էվիանի Ռոյալ հյուրանոցում, դա այն ժամանակ էր, երբ մենք կորցրեցինք մորաքույր Գայանեին, Գայանե իմ վեհ օրիորդ, որը դանդաղորեն աննկատ ու ամոթխածորեն հանգչեց։ Ես հրավիրել էի ծնողներիս 3 շաբաթվա հանգստի Լեմոն լճի ափին, խոստանալով հետո միանալ նրանց հնարավորության դեպքում։ Ազատ։ Հույս չունեի, որ կգաս։ Գիտես, այսօր սեզոնի վերջին օրն է, և հյուրանոցը փակվում է։ Այո, մայրիկ, գիտեմ, սակայն ավելի շուտ չկարողացա գալ։ Ինչպես է, այստեղ ասա։ Հիանալի է, սենյակը հրաշալի է, ուտելիքը նրբաճաշակ։ Իդեպ, տերը ամեն օր հարցնում էր, երբ է գալու ձեր որդին։ Իսկ հայրիկը, նա 3 օր մնաց, երբ տեսավ սենյակի պատին փակցված գնացուցակը, իսկույն մեկնեց, ճիշտ որ շատ թանկ է այստեղ։ Ես հրաձայնեցի Փարիզ, որ քեզ հարցնեմ, 3-4 օրը բավական է արդեն, սակայն չկարողացա քեզ գտնել, ամեն դեպքում ստիպված էի այստեղ սպասել քեզ։ Մայրիկ, վերջապես դու եւ հայրիկը պիտի ընդունեք, որ ես արդեն հասուն մարդ եմ, եւ պատասխանատու եմ իմ բոլոր արարքների համար, գիտակցում եմ որքան կարող եմ ծախսել։ Հիշում ես Պահարանի տուփը։ Այնտեղ էր ողջ ընտանիքի փողը, եւ ասում էիր,
Վերցրու որքան պետք է, ապա հեռանում էիր ինձ թողնելով այնտեղ մենակ։ Տուփում եղած գումարի չափը ոչ ոք չգիտեր։ Այո, բայց այնտեղ եղած գումարով այստեղ մեկ օր էլ չես ապրի։ Մի տես, մարդիկ գժվել են։ Հյուրանոց ուղղաթիռով են գալիս։ Ոչ, անհավատալի է։ Իսկ դու ինչպես եկար։ Մի քիչ գնացքով, մի քիչ էլ, դու ինչպես բոլորը։ Ազատ։ Ես գիտեի, որ տղաս մի քիչ խենթ է։ Ավելին, հենց նոր հայտնաբերեցիր, որ մի քիչ էլ ստախոս է։ Ահա գետնից հավաքեցի, կարծում եմ ձեժն է, ներեցեք, այո, շնորհակալ եմ։ Թղթերը արժեք չունեն, սակայն կպակասեին իմ պիեսից։ Չգիտեմ, թե ինչպես է կոչվելու այս մեկը, սակայն կցանկանայի, որ այն հաջողությունն ունենար ինչպես Սիրակոզը։ Ես սիրեցի այդ պիեսը։ Վերջաբանը ինձ ցնցեց, նույնիսկ լաց եղա։ Իսկ այս մեկը ինչ ավարտ ունի։ Երկու հնարավոր ձև, առաջինը երկար ժամանակ կմնա բեմում եւ շատ հանդիսատես կունենա, երկրորդը կունենա 30 ներկայացում եւ վերջ։ Այն երկար կմնա բեմում, կտեսնեք։ Հաջողություն, պարոն։ Շնորհակալ եմ։ Ազատ դու ստեղ էիր, չգիտեմ ինչ է կատարվում ինձ հետ, կյանքումս այսքան չեմ քնել։ Միգուցե այստեղի կլիման է, դու 40 տարվա քնի կարիք ունես։ Մի օր երբ ես 10 տարեկան էի, Տիկին Դելմասը, մեր նպարավաճառը, ինձ ասաց, գիշերը ծնողներդ մոռանում են լույսը մարել։ Ուզում եի ասել, որ լամպի լույսի տակ իմ գիշերային ժանեկագործները կրացած էին իրենց գործի վրա։ Դրանք անցած գնացած բաներ են։ Նվագախմբի ղեկավարը քեզ է ողջունում։ Այո, գիտես, մինչև 3-12 հոգի էին, 12։ Բայց դա հոյակապ է, մայրիկ, Ազատ, վերջ տուր, միշտ կատակում ես։ Ես ոչ ասացի, որ սա Բերլինի ֆիլհարմոնիկ նվագախումբն է։ Վերջ տուր, ծիծաղելի է, Ազատ, մայրիկ, այստեղ ոչ ոք չկա, մենք մենակ ենք։ Իրանցը փակվում է, սեզոնի վերջն է, մարդ չկա։ Bonne nuit, Azad. Bonne nuit, Maëlik. Et si tu sors, mets-le, ce pull au vert, il y a un vent terrible. Attention à votre manuscrit. Ուշադիր եղեք ձեր ձեռագրերին, ես միշտ այստեղ չեմ լինելու հսկելու համար։
Ես նրա անունը իմացա Փարիզ վերադառնալուն պես։ Մի բացիկից, որը ուղարկված էր Ստրեզարից, մաժոր լճի ափից, այնտեղ գրված էր. լճերը միմյանց հաջորդում են, սակայն չեն նմանվում, այստեղ պուրակի գազոնների վրա կապույտ թղթիկներ չկան։ Ստորագրված էր Կարոլ։ Մի քանի ամիս հետո հանդիպեցի Կարոլին, անհայրենիքը պիեսի գլխավոր փորձին, նա նոր էր ամուսնալուծվել, եկել էր այրևս չեմ հիշում թե ում հետ, մենք միմյանց տեսանք առանց չեմ հիշում թե ում, իրադարձությունները հաջորդեցին իրար։ Այդ օրը նա ինձ ուղեկցեց մի դերձակի մոտ, որը հագցնում էր թատրոնի աշխարհի բոլոր փարիզեցիներին։ Ավելի ճիշտ ես հետևեցի նրան, Կարոլը ինձ ներբանկատորեն առաջարկեց փոխվել, ինչպես ինքն էր ասում, փոխել իմ հագնվելու ոճը։ Մանուկ հասակում շատ էի լսել Պապլին, Զեֆիր, Ֆիլաֆիլ, Օքսֆորդ, Բամբակյա կամ Կերպաս անունները։ Զարմանալի է, պարոն Զաքար, դուք այնպես եք խոսում, կարծես փորձված շապկագործ լինեք։ Եթե գաղտնիք չէ, որտեղից եք ձեռք բերել այդ գիտելիքները։ Դա երկար պատմություն է, մի ուրիշ օր կպատմեմ։ Ուրեմն դուք ընտրեցիք այս 3 կոստյումները։ Այո, տիկինը գտնում է, որ դրանք մի քիչ խիստ են։ Սրանք իմ մշտական գույներն են։ Լավ, եթե հաճեք ինձ հետևել, ձեր չափսերը կվերցնենք։ Գծավոր, մուկ, գորշ, պտավոր, բայց գույները կարծես չկան իմ ուզած, ահա այդ փողկապները։ Վատը չեն, օ, ներիր Պիեր, ծիծաղելու չափ անհեթեթ եմ։ Այնպես եմ խոսում, կարծես ձեր կինը լինեմ։ 3 ամիս անց մենք ամուսնացանք։ Հայրիկ, ասացի չէ քնելու վագոն վերցնես։ Ինչ պարկեր, ես գնացքում քնել չեմ կարող, սովորեմ նստած ճամփորդել։ Վագոնում 3 հոգի էին, կարևոր է կարողանաս ոտքերդ ձգել։ Դուր ինձ։ Մորդ ասացի, որ գալուս ժամը չհայտնի, որ իզուր չսպասես կայարանում, չէ որ այսօր շատ գործ ունես անելու։ Հայրիկ, մայրիկը չէ որ ինձ ասել է, առավոտյան ընդամենը մի գնացք կա։ Բայց Ազատ, ես ով գիտեմ տանդ հասցեն, դեռ կարող եմ տաքսի վերցնել։ Այ հենց հասցեի պատճառով էլ եկա, Կարոլը քեզ համար անակնկալ է պատրաստել։ Կարոլը շքեղությունը փոխարինել էր հորս մեր տանը ընտրել։ Սա առաջին ննջարանն է։ Հետևեք ինձ։ Votre deuxième chambre à coucher. Ահա ձեր երկրորդ ննջասենյակը, ահա 2 լողարանները, եթե ուզում եք, ոչ շնորհակալ եմ, բավական է։ Շատ լավ, ցանկանում եմ բարի ժամանց։ Դրեք այստեղ։ Շնորհակալ եմ, պարոն։ Eh bien, c'est toi, papa. Դե ինչ նստիր, հայրիկ։ Ազատ, իսկ դուք նրանց ասել եք, որ ես մենակ եմ։ Évidemment, Carole. Անտարակույս Կարոլը մի քիչ շատ է պատվիրել, բայց երբ խոսքը քեզ է վերաբերում, նա աշխատում է ոչինչ չխնայել։ Կուզես մի բան խմել։ Ոչ, ոչինչ չեմ ուզում, շնորհակալ եմ։ Երեխաները ինչպես են, երբ նրանց կտեսնեմ։ Քանի որ դպրոցում արձակուրդներ են, մի քանի օրով մեկնել են, Կարոլը նրանց օդափոխության է ուղարկել Նորմանդիա։ Իր մոր մոտ։ Իհարկե, նրանք այնտեղ կկազդուրվեն։
Սա Կարոլի համար է։ Superbe ce voile de soie. Օ, հրաշալի է։ Մետաքս է, իսկ մնացածը մայրիկի ձեռքի գործն է։ Ça c'est pour notre Սա մեր փոքրիկ տղամարդու համար է։ Իսկ գիշերանոցը մեր փոքրիկ Շարլոտին է։ petite Charlotte. Իսկ սա Ça, c'est pour toi. սա քեզ համար է։ Հայրիկ, Vous me gâtez avec ինչ շփացնում եք ներփագույն մետաքսից կարված այս վերնաշապիկներով արդեն երրորդ դյուժինն ունեմ։ un rapport que tu commences. Մայրդ վախենում էր, որ ուրիշին կպատվիրես։ Դրանից նա կհիվանդանա։ Bacala. Սա էլ փախլավան։ Des bourmas. Քո բուրման։ Ça, il faut pas toucher. Իսկ այս սրան ձեռ չտաս։ Ադրիանի եւ Շարլոտի համար է։ Նրանք շատ են սիրում։ Et ça, Ton Սա préféré. քեզ համար է։ Des dolmans. Քո սիրած դոլման է։ Azad, Ազատ, mais qu'est-ce que tu as? ինչ է պատահել։ Pourquoi tu parles comme Ինչու՞ մի տեսակ խոսում։ Parce que je la bouge pleine. Որովհետև բերանս լիքն է։ Ոչ ոք քեզ նման թփով դոլմա չի պատրաստում մայրիկ։ C'est Madame Zéphyr. Տիկին Զեփյորի քաղաց խաղողի թարմ տերևներն են, թափանցիկ։ Այդ է պատճառը, որ հալվում են բերանում։ Mais dis-moi, Ասա ինձ, tu as pas l'air չես inquiet? անհանգստանում երեկոյի համար։ Մայրիկ, Ce soir, այս երեկո նման է բոլոր մնացածներին։ sur terre. Երկրի վրա 6 միլիարդ մարդ է ապրում, նրանք քնում են, արթնանում, ծիծաղում, մահանում։ Հիմա աշխարհի մի կետում մի քանի 100 մարդ գնալու են թատրոն ներկայացում դիտելու։ Սա ինչ իրադարձություն է որ։ Դու խոսում ես պարզ բաների մասին այնքան բարդ ձևով, դա նրանից է, որ ծիծաղից մեռնում են։ Բայց հետո, չէ՞ որ հայրիկը ինձ հետ է։ Je l'emmène déjà. Հիմա նրան տանում եմ Մաքսիմ ռեստորան, Նախաճաշի։ Կարոլը կմիանա մեզ։ Bon, Իհարկե, bien sûr. կհեռաձայնենք, իհարկե։ Merci pour Շնորհակալ եմ բոլոր հրաշալիքների համար, որ ուղարկել էիր։ Allez, Դե լավ, je t'embrasse fort. ամուր համբուրում եմ մայրիկ, ցտեսություն։ Mon père avait toujours deviné mes secrets d'envie. Հայրս ինչպես միշտ կրահում էր մենակ մնալու գաղտնիքը։ Ճաշից հետո նա ուղղակի անհետացավ, վաճառաբանելով, որ Փարիզում պետք է մենակ շրջել։ Գրված է Պիեր Զաքարի կնիքով մատանին։ Je savais bien qu'il passerait son Ես après-midi հասկացա, sur որ les ճաշից boulevards. հետո նա կքայլի բուլվարներով, որպեսզի կարողանա հիանալ շենքերի ճակատով, որտեղ իր որդու անունն էր շողշողում լույսերից։ Oui. Այո, Ah non. ոչ մեկին չեմ ընդունում։ Monsieur insiste. Այդ պարոնը պնդում է, որ ձեր մանկության ընկերն է։ Alexandre Pagès. Ալեքսանդր Alexandre de Պաժես, mes 7 իմ ans. 7 տարեկան Ալեքսանդր։ L'éruption d'une simple carte de Սովորական visite այցետոմսի venait de me հայտնվելը projeter ինձ 30 plus տարով de ետ 30 ans en տարավ։ arrière. Il neigeait sur Marseille. Դյուն էր գալիս Մարսելում այդ օրը։ Մարդկանց հիշողության մեջ այդպիսի դյուն եղել էր 40 տարի առաջ։ C'est tante Cayanet. Գայանե մորաքույրս եկել էր ինձ տուն տանելու։ Tiens, va vite passer. Հակիր սա։ Ոչ, չեմ ուզում, չեմ մրսում։ Le froid, tu le sens pas tout de suite. Մինչև զգաս, որ մրսում ես, ցուրտը կմտնի ոսկորներիդ մեջ, իսկ մինչև նկատես, այդ արդեն ուշ կլինի։ Ասացի, որ չեմ մրսում։ Լավ, լավ։ Madame! Տիկին, Bonjour, բարև madame. տիկին։ Je suis la maman Ես d'Alexandre. Ալեքսանդրի մայրն եմ։ Սա անշուշտ ձեր որդին է, այս մեծ տղան։ Նա իմ մայրը չէ տիկին։ Ce n'est pas ma mère, madame. Ոչ նա իմ մայրը չէ տիկին։ C'est ma tante Cayanet, mais c'est pareil. Սա իմ մորաքույրն է, բայց մոր նման է, սակայն չարեցի այդ թուլությունից։ À cause de son manteau Նրա étriqué. արծաթափայլ աղվեսի մորթուց մուշտակի պատճառով։ Allez, monte, Alexandre.
Դե նստիր, Ալեքսանդր։ Ուզում էի տպավորություն ստեղծել, որ սպասուհին է, եկել է իմ ետևից կամ խոհարարը։ Քայլում էի գլխի կորճ, տեսնելու տալով Գայանեի այլայլված ժպիտը, որը նույնիսկ չնկատեց իմ ապերախտ արարքը։ Գայանե մորաքույր, քեզ բան ունեմ ասելու։ Չես կարող դիմանալ մինչև տուն հասնելը, եթե կանգ առնենք կմրսես։ Ոչ, մինչև տուն չեմ դիմանա։ Ուզում եմ քեզ մի սարսափելի բան ասել։ Դա գաղտնիք է։ Դե ասա։ Ասա, ինչ էիր ուզում ասել։ Ուզում էի ասել, որ իրավացի ես մի քիչ մրսում եմ։ Տեսար ասում էի, չէ։ Վազենք։ Արդեն հասնում ենք։ Նա չասաց, որ ցանկանում է ինձ հետ անձամբ խոսել։ Ոչ։ Բայց ինչպիսի հայացք ուներ, ոչ մի հայացք էլ չուներ։ Երբ իմացավ, որ ես չեմ մայրը, մեկնեց։ Ազատ, ասա, տեսնեմ որևէ ընկերոջդ հետ ընդհարում չես ունեցել, ոչ մի բան չի եղել։ Միգուցե վիրավորել ես մեկին, որից վշտացել են, եւ մայրը եկել է բողոքելու։ Դե ոչ, վիրավորական ոչինչ չեմ արել։ Վստահ ես։ Այո, մայրիկ, վստահ եմ։ Վաղը դպրոց գնա նրա ետևից եւ կիմանաս ինչ է ուզում։ Le lendemain, c'est Maërik qui va me chercher. Հաջորդ օրը մայրս եկավ ինձ տանելու։ Երկուսով կանգնած մնացինք չպատճառաբանված վախով, նման ճանապարհորդների, որոնք երկրորդ կարգի տոմսով առաջին կարգով էին երթևեկում։ Վախը սրտներումս, որ հիմա կբռնվենք եւ ստորացվենք, եւ արծաթափայլ մորթով տիկինը եկավ։ Իսկույն չնայեց նրա կողմը, ահա նա։ Այս անգամ ծածկված էր ուրիշ գազանի մորթով, նույնիսկ շատ մորթեղեն էր հարկավոր եղել լրիվ ծածկվելու համար։ Տիկին Զաքարյան, այո տիկին։ Այս հինգշաբթի կեսօրից հետո նախաճաշ եմ հրավիրում տղայիս ընկերներին։ Շատ կուզեի, որ ձեր որդին էլ ներկա լիներ։ Շնորհակալ եմ տիկին, որ մտածել եք նրա մասին, շատ շնորհակալ եմ։ Ուրեմն ժամը 10-ից 13-ը եղավ։ Ես շրջեցի գլուխս, որովհետև օծանելիքի հոտը շնչահեղձ արեց ինձ։ Մեր հասցեն է Պարադի փողոց 412։ Շնորհակալ եմ տիկին։ 2-3 շնորհակալ եմ։ Ավելին ասվեց, մայրիկը չափազանցնում էր ամենաչնչին ծառայությունը, որ ավելի շատ պատճառ ունենար շնորհակալ լինելու։ Նախապատրաստությունը սկսվեց իշխանական նախաճաշը նախորդող կիրակի օրվանից։ Ընտանեկան խորհուրդը որոշեց, որ մայր թագուհուն պետք է արևելյան խմորեղեն, իսկ թագավորին փախլավա նվիրեմ։ Եթե այս ամենը պատրաստվելու էր պատշաճ օրենքներով, ապա հարկավոր էր կիրակի օրվա կեսը։ Գայանե օշարակը։ Երկու կամ երեք օր էր հարկավոր, որ շաքարը ներծծվի յուրաքանչյուր կտորի մեջ, մինչև հինգշաբթի մի հրաշալի բան կստացվի։ Վերջապես պարապանձորը եկավ, ինձ լվանում էին մաս առ մաս, գլուխս, դեմքս, վիզս, թևերս, ապա հասան ոտքերիս, ընդհանուր մաքրությունը և ողջ մարմնով լոգանքը մնաց երկուշաբթի։ Ինձ 3 օր առաջ բերեցին կատարյալ վիճակի նախապատրաստելով հինգշաբթի օրվա իշխանական նախաճաշին։
Կարող եմ 17 կտոր թխվածք դնել։ Այո, շատ լավ է։ Ահա, նոր վերնաշապիկ։ Ազատ, անշուշտ երբ փախլավա ուտելու ժամը գա դու չվերցնես, կասես, որ տանը շատ ես ուտում։ Սա նրանց համար է։ Իհարկե չեմ ուտի այն, ինչը նրանց են նվիրելու։ Ազատ, հագիր գուլպաներդ։ Ինձ գուլպա եք հագցնելու։ Անպայման, գիտես դրսում ինչ ցուրտ է։ Մտես դրսում չեմ մնալու, այլ ներսում։ Մինչև ներս մտնելը դրսում ես լինելու։ Ջուն է գալիս։ Այլևս չի գալիս եւ լավ եղանակ է։ Այո, երբ լավ եղանակ է, անպայման ջուն է գալիս։ Այո, այս գուլպաները վերցրու։ Իսկ մարդիկ ինչ կասեն։ Նրանք կմտածեն, որ դու մի ընտանիք ունես, որոնք մտածում են առողջությանդ մասին։ Մի մոռացիր այրող թռչոցները։ Madame Alexandre Mère nous avait dit. Տիկին Ալեքսանդրի մայրը երբ ասաց Պարադի փողոց 412 այնպիսի տոնով հնչեցրեց այդ թիվը, կարծես հայտարարում էր դուքս եւ դքսուհի Ալեքսանդրների հասցեն։ Թվերի նկատմամբ այդ ամբարտավանությունը կապված էր իրենց տան աշխարհագրական դիրքի հետ, քանի որ այն գտնվում էր փողոցի հարուստ մասում։ Եթե քեզ հյուրասիրեն, գիտեմ, մայրիկ, առաջին անգամ կասեմ շնորհակալ եմ տիկին, երկրորդ անգամ նույնպես, միայն երրորդ անգամ եթե տանտիրուհին համարի կվերցնեմ։ Տուփը ուղիղ պահիր, օշարակի պատճառով։ Եթե ասես շնորհակալ ենք, կասես մեծ բան չէ տիկին, սա մեր ազգային թխվածքն է, իսկ հիմա գնա, վերադառնալիս ինչ անեմ։ Մի անհանգստացիր, ես քեզ կսպասեմ դռան առջև, բարի ժամանց։ Depuis l'invitation de la Արձակագույն աղվեսի մորթով տիկնոջ հրավերի օրվանից զգում էի, որ անվնաս դուրս չեմ գա այդ դիմակահանդեսից։ Ես նրա որդու ընկերը չէի, նա էլ իմ ընկերը չէր, այդ դեպքում ինչ էր նշանակում այս ամենը։ Համեցեք երիտասարդ։ Տվեք ինձ խնդրեմ ձեր վերարկուն, սա մեր ազգային թխվածքն է։ Ուշադրություն մեկնում է։ Օ, պարոն Օրիորդ Զաքարյան, եթե Օրիորդը կբարեհաճի նեղություն կրել, La version originale disait 30 tonnes. Առակն ասում է, օծի կծածը թույնով են բուժում, սակայն Ալեքսանդրի մոտ այլ կերպ վարվեցի, եթե կարող ես ինքդ էլ խայթիր։ Ալեքսանդր, լավ լսիր, կան բաներ, որ վաղուց ուզում եմ քեզ ասել։ Ոչինչի չդիպչեք։ Գնացքդ լավն էր, սակայն այլևս տեղ չի հասնի։ Պարոնի նախաճաշը պատրաստ է։ Ինչպես եք երեխաներ, ամեն ինչ կա սեղանին, այո տիկին։ Հա, քիչ մնաց մորանայի։ Մայրիկիդ կասես, որ հրաշալի վարդեր էին, ինչպես թե, Առնո փոքրիկ եղբայրդ ինչու չի եկել։ Նա վայր է ընկել և ոտքը ցավում է, օ, ես հուսով եմ, ամեն ինչ բարեհաջող կանցնի։ Ես պետք է ձեր ականջները քաշեի, ինչ կարիք կար անհանգստանալու, հասկացա, որ խոսքը փախլավայի մասին էր, այն հասել էր նպատակին։ Այնքան գործ ունեմ անելու, 1000 տեղ ունեմ գնալու, ձեզ մենակ եմ թողնում, խելոք կմնաք։ Այո տիկին։ Օ, թխվածքները։
Ոչ շնորհակալ եմ։ Mon refus de politesse. Քաղաքավարության իմ արևելյան մերժումը մնաց անպատասխան, քանի որ չառաջարկվեց ոչ երկրորդ, ոչ էլ երրորդ անգամ։ Երևի ենթադրեցին, թե ես էկլեր չեմ սիրում։ Ասացեք խնդրեմ տղաներ, Զաքարյանը սա չի սիրում, նա երևի ռահատ լոխում է, նախընտրում։ Կուսկուսը Ալի Բաբայի, Արևելքն ու Աֆրիկան խառնվեցին իրար։ Ջարդված գնացքը մոռացվել էր եւ Ալեքսանդրը վերգտել էր երես առած երեխայի իր փոքրիկ դաժանությունները։ Ես դիմանում էի չարախոսություններին գաղտնի ցնծությամբ սպասելով իմ հաղթանակին, նշանավոր փախլավային։ Դե իմ սիրելի ընկերներ, մի քիչ համբերություն, ծնոտներով մանդրեք, ծամեք ձեր փախրուն թխվածքները եւ ըմպեք ձեր մրգահյութերը, որոնցից ջրի համ է գալիս։ Փառքի իմ ժամը մոտենում է։ Ամեն ինչ մատուցվեց, այո, պարոն։ Դե, վերջացրեք։ Ներեցեք, կարող եմ վերարկուս խնդրել։ Սպասեցեք ինձ միջանցքում։ J'avais d'abord naïvement Սկզբում պարզամտորեն կարծեցի, որ սպասավորները Ալեքսանդրի ընտանիքից ուղղակի հափշտակել էին փախլավան ու գաղտնի ուտում էին։ Աստիճաններով իջնելիս ինձ անհետեցություն թվաց, որ ծառայողները կարող են ծածուկ խժռել հրուշակեղենի կեսը առանց տանտիրուհու համաձայնության։ Առավել ևս, ես լավ տեսա սպասավորին, որը իմ տուփը ձեռքին բարձրացավ Ալեքսանդրի մոր մոտ, ավելի ուշ ետադարձ հայացքով վերականգնեցի կատարվածը, կարծես ես այնտեղ եղած լինեի։ Beaucoup plus tard, j'ai imaginé la suite comme si j'y étais. Շատ ավելի ուշ ամեն ինչ հասկացա։ Տիկին, փոքրիկ հայ պարոնը մի տուփ է բերել։ Ինչ տուփ է։ Չգիտեմ, տիկին։ Քառակուսի տուփ է, երևի մետաղյա է։ Բաց արա, Ժոզեֆ։ Alors Դե, Qu'est-ce que c'est, դա ինչ է, Joseph? Ժոզեֆ։ Կարծես խմորեղենի տեսակ է, տիկին։ Եզրերը լրիվ սև են, թաթախված շաքարաջրի մեջ։ Եվ դարչինի հոտ է գալիս։ Սոսկալի է։ Comment tout ça a été fait? Պարզ է ինչպես են պատրաստել։ Pourquoi vous en dites Չգիտեմ, pas եթե que ուզում եք վերցրեք, Մարթայի հետ կերեք։ Marjane? Միգուցե համեղ է։ Alors, raconte. Դե պատմիր, գիտես, փախլավան շատ դուր եկավ, ոչ մի հատ չմնաց, ինչպես Մորաքուրյանն էր ասում, մատներն էլ հետ կերան։ Faites l'entrée. Թող ներս գա։ Լավ, պարոն Զաքար։ Oh, Pierre! Mais tu sais que tu as... Գիտես, բոլորովին չես փոխվել։ Իհարկե, մեծացել ենք։ Դու բարձրությամբ ես, ես էլ լայնությամբ։ Ինձ հիշում ես։ Bien sûr. Անկասկած։ Միշտ հետևել եմ քո կարիերային, բայց որտեղից իմացար, որ Պիեր Զաքարը իմ Զաքարյան ընկերն է, Սենտ Իլեր կոլեջից։ Աճառը գիտես որտեղից է։ Որտիս է։ Նա գիտի քո բոլոր պիեսները, ամեն ինչ քո մասին, անգիր գիտի, արտասանում է, այդ նա է, որ մենք միասին ենք։ Assieds-toi. Նստիր։ Dis donc. Attends.
Լսիր, բայց գոնե ճանաչեցիր ինձ։ Դե իհարկե ճանաչեցի։ Ես այս մարդուն գիտեմ։ Անունը կարծես, ինչպես է Ժակ, ազգանունը լեզվից ծայրին է։ Նայում ենք նրա բոլոր ֆիլմերը և պիեսները լավն են, բայց ինչպես էր ազգանունը, վերջերս նրան տեսա, դե օգնիր է։ Նրա անունը Ժան Անու է։ Նա երբեք չի խաղացել ոչ էլ ուրիշների պիեսներում։ Համենայն դեպս զարմանալիորեն նման է մյուսին։ Բայց ում։ Դե մյուսին էլի։ Դե լավ չեմ ուզում ժամանակդ խլել, ինչպես այցետոմսիս վրա նկատեցիր, ժառանգել եմ հորս գործը։ Նա հանկարծակի հեռացավ մեզանից խեղճը։ Երեկոյան ամբողջ ընտանիքով ճաշեցինք, նրա ծննդյան օրն էր, ծովի բարիքներով լեցուն էր սեղան, այնքան բան կար, չեմ կարող հիշել, ծովային տարբեր խխունջներ, մեծ մսոտ, լիքը, կարմիր խավիարով, անհնար էր նկարագրել, ասես խեցիի մեջ մեծ մսի կտորներ լինեին, ողջ պարադի փողոցով տարածվել էր դրանց հոտը։ Կարճը, իմ խեղճ հայրը, որը շատ էր ծերացել, հաջորդ օրը այլևս չկար, մարդը չկար, և հանկարծ դու զգում ես այդ, մի 50 բանվորի ղեկավար դառնալով, յուրաքանչյուր ամսվա վերջին պիտի վճարումներ ապահովես, հարկերը, որոնք ծանրանում են ձեռնարկություններում, կարող ես ավելի վատ լինել, դե գիտես թե ինչ է աղքատ լինելը, դե ընդհանուր առմամբ ես շատ չեմ բողոքում։ Հա, մայրս ողջ է։ Մորս հիշում ես։ Այո, շատ լավ։ Չեմ թաքցնում, նա ինձ մեծ հոգս է պատճառում, դժվարությամբ է համակերպում ծերությանը։ Նա այնքան կենսունակ էր, ուրախ, իսկ հիմա կանված է իր բազկաթոռին և խոսում է անընդհատ խոսում ժամերով։ 2 անգամ նրան վիրահատել են, բայց ամեն անգամ ավելի վատ։ Կարծես թե հաջող չի ստացվում, կամ էլ հնարավոր է, որ վատ են վիրահատում, չեմ հասկանում։ Այսքանը։ Իսկ ընդհանուր առմամբ տաղտուկ կյանք է, ամուսնացել եմ, գիտես ում հետ։ Ռեժիսի քրոջ հետ, ռեժիսին հիշում ես, շաքարախտով հիվանդների համար շոկոլադ ռեժիսը հիշում ես։ Այո, տաղտկալի է, ամուսնացած եմ, ունեմ 2 երեխա, տղա և աղջիկ, նայիր, ահանա, փայլուն երեխա է, նրա համար չեմ ասում, որ իմ որդին է, վերջին պահին տապալեց բակալավրի քննությունները, 3 անգամ։ Այո։ Նամակները, պարոն Զաքար։ Շարունակեք։ Ընդհանուր առմամբ կարելի է ասել, որ մեր կյանքը փոխվել է, բետոնը փոխարինել է գեղեցիկ, առաջվանը չէ, անցյալ շաբաթ մահացավ պարոն Նոբլեն։ Հիշում ես պարոն Նոբլեին։ Պետք է որ հիշես նրան։ Մեր քոլեջի տնօրենն էր։ Այո, ոնց չէ։ Իդեպ նրա բոլոր աշակերտները եկել էին, հողարկավորությանը ներկա էին, մեր դասարանը լավ մարդիկ տվեց, Մերսիեն Մաղթենը, Դելֆուրը, սանսարկավորումների, հիշում ես, այդ նա է հին ֆիրման, Բոնիֆիեն դարձել է ծնողական խորհրդի նախագահ, գիտես անցյալ տարի դեռ ես էի, բայց ասացի նրան, միշտ նույն մարդը չի կարող լինել, չէ, Աստված իմ շատ շոք է քեզ մոտ։ Պիեր, մենք մանկության ընկերներ ենք և չեմ ուզում խորամանկել, իմ նշանաբանն է ուղիղ դեպի նպատակակետը, խոսքը վերաբերում է իմ տղային, պատկերացնում ես նա գլուխն է մտցրել թատերարվեստը, մի բառը բավական է, ուզում է դերասան դառնալ։ Ասում էի թող ինձ այդ գործը։ Ոչ, հանգստացիր, որդիդ հիմա քաջ ջաբար սպասում է, որ հայրը նրան ազատի ենթադրյալ 2-րդ բակալավրից, բայց որտեղից իմացար, որ ուզում է դերասան դառնալ։ Սովորություն է,
Madame Cédreau? Տիկին Սեդրո, Vous pouvez venir կարող եք chercher նամակները վերցնել, շնորհակալություն։ Personnellement, Ոչ ոք նրա վատը չի ուզում։ Ես գերադասեցի, որ մտներ իմ գործի մեջ եւ մի օր դու նրան կթողնեիր ամեն ինչ ինչպես հայրը։ Ճիշտ այդպես, միայն ինձ թվում է, որ չի կարելի կոչմանը դեմ գնալ։ Նրա մայրը, քույրը, բոլորը ողջ ընտանիքը մի տեսակ մի օր ես հետաքրքրվեցի, թե ձեր մասնագիտության տեր մարդիկ որքան են ստանում։ Եվ քեզ ասացին, թե որքան են նրանք վաստակում, ասենք Բելմոնդոն կամ Դեպարդիոն։ Այո, ճիշտ այդպես։ Ես նույնիսկ մի 2-3 զրոյի վրա ուշադրություն չդարձրի, այնքան մեծ էր գումարը։ Վերջապես ես նրան ասացի, ուզում ես ընտրել այդ մասնագիտությունը, որտեղից խնդրեմ, բայց ուշադրություն, մեկը հարկավոր է քեզ ոտքի կանգնեցնելու համար, հասկանում ես։ Մեկը պետք է օգնի։ Օ, ներեցեք, ոչինչ։ Շնորհակալ եմ։ Ներեցեք, ոչինչ։ Ուրեմն ես ասացի, որ պետք է քեզ մեկը այդ հարցում օգնի, բոլորովին քո մասին չմտածելով։ Ասացի ուղղակի մեկն ու մեկը, այ ինչպես օրինակ Պիեր Զաքարը։ Եվ ինչ։ Իմանում ես, որ Պիեր Զաքարը հենց ինքը Զաքարյանն է, քո քոլեջի համադասարանցին։ Ճիշտ այդպես։ Եվ ավելին, իմ մանկության ընկերը, այժմ ամենահեշտ բանը, որ կարելի էր անել, նստել Փարիզ մեկնող առաջին իսկ ինքնաթիռը, եւ ահա ես այստեղ եմ։ Հա, քիչ մնաց մոռանայի։ Շատ կարևոր մի բան։ Ուրեմն ես սերտ կապերի մեջ եմ մեր շրջանի ֆինանսիստների հետ, Մարսելի, Օճարի, Շաքարի գործարանների հետ։ Ինձ լսում են։ Հասկանում ես, չէ, ինչ եմ ուզում ասել։ Եթե մի օր պիես բեմադրելու համար դրամագլխի կարիք ունենաս, էլ չեմ ասում, կարծում եմ հասկացար, էլի, կարելի է կարող են պատուհանը բանալ, մի րոպեով։ Իհարկե։ Հուզիչ մի բան կար իմ մանկության Ալեքսանդրի մոտ, քրտնող ժեստերով խոսող, նա բլբլում էր անցյալի մասին, ներկան արդարացնելու համար, ակներևեր, կաշառքը, նա ինձ մոտ սրտխառնուք էր առաջացնում։ Մանկությունն իր հոտն ունի, իմը բուրում էր դարչինով, մանրած ընկույզի փախլավայով։ Ալեքսանդր, ասա խնդրեմ, ինչու ինձ այն 5 շաբթի հրավիրեցիր ձեր նախաճաշի։ Ինչ նախաճաշ, երբ։ Չես հիշում։ Մենք 9 տարեկան էինք։ Ոչ, իսկապես ոչինչ չեմ հիշում, այնքան վաղուց էր եւ հետո մեր տան այնքան նախաճաշեր են եղել։ Իհարկե, վաղեմության ժամկետն անցել է։ Այսպիսով, ինչ ասեմ իմ շատախոսին, ասա նրան, որ հանձնի բակալավրի քննությունը ամեն դեպքում ես ոչինչ չեմ կարող անել, քանի որ մի քանի օրից մեկնում եմ Միացյալ Նահանգներ։ Իսկ երբ կվերադառնաս։ 5 տարուց ոչ շուտ, 5 տարուց։ Դե իհարկե, դա անվիճելի է 5 տարի, դա անվիճելի է։ Ոչ, անվիճելի է։ Դա իհարկե ճշմարտություն էր, միայն բացակայությանը ժամկետը մի քիչ չափազանցրի։ Այս ճշմարտությունը ինձ ազատում էր անցյալի այդ մարդու հետ համոզելու իր մտադրությունից կաշառքով որդու համար տեղ գտնելը։ Բախշիշը, նա սիրում էր այդ բառը, ակնարկելով արևելքը, բախշիշը, կուկուսը, լոխումը։ Լավ։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիր եւ կեցես։ Ասա ինձ, ինչ էր տեղի ունեցել այդ նախաճաշի ժամանակ։ Օ, ոչ մի կարևոր բան։ Այդ օրը դու կոտրեցիր քո գնացքը։ Լավ ժամանակներ էին, լավ։ Այո, դե ինչ գոհ եմ, որ քեզ տեսա, բարի ճանապարհ։ Երբ սեղմեցի նրա փափուկ ձեռքը, այն խոնավ էր, նա նման էր այն տղային, որը կանգնել էր իր կոտրած գնացքի առջև եւ վատ էր զգում դրանից։
Le tout Paris chacal est là. Ընչասեր ողջ Փարիզը այստեղ է։ Բարակույրից այն կողմ պատրաստ հարձակվելու, հարկավոր է իսկական հանդիսատեսին սպասել, իրողությունը զգալու համար։ Շատերը եկել են, որովհետև պետք է այստեղ լինեն։ Կան դասական դեմքեր, որոնք հուզվում են, գրկախառնվում եւ զրուցում բարձրաձայն։ Կան նաև մարդիկ, որոնք տապալում տեսնելու ակնկալիք ունեն։ Փարիզից բացակայողները իրենց տեղը զիջել են սպասուհիներին կամ մանիկյուրարարներին, վարսահարդարները հատուկ հրավեր ունեն։ Ահա Ժորժետ Սիլվան պրեմիերայի իր զգեստը հագած։ Ոչ ոք չգիտե նա շարունակում է գրել, թե ոչ եւ ինչ է գրում։ Սակայն ոչ ոք ժամանակ չի կորցնում նրան մոռանալու համար։ Եվ հետո Ժան Կոկտոյի հերոսներից մեկի ժամանակակիցը իր հետ գրում էր Արտուզարտի մի իսկական սենյակ, որպեսզի գրեհկացնի դեմքը մինչև վարակույրի բացվելը։ Ահա Կարոլը արտոնյալ օթյակում իր հյուրերի հետ։ Հայրս 10-րդ կարգում նստած, պարոն և տիկին Շանդոր Մարտենը միշտ երեքով են տեղ գնում։ Քննադատ Լուի Մորին ոչ մեկի հետ չի խոսում ի ցույց դնելով իր հայացքների անկախությունը։ Ալբեր Սանկասանը, որը գյուղացու իր համառությամբ ներկայացնում է որդուն նույն երեկոյի ընթացքում 10 անգամ, տղային, որը տխմարության մարմնավորում է, տխմարաբար լռում, տխմարաբար ժպտում եւ համոզված է, որ 20 տարեկան լինելը խելացիության նշան է։ Ահա եւ թանկագին FF-ը, Ֆրանսուଆ Կողվիլը։ Շաբաթական մեկ անգամ հեռուստատեսությամբ նույն ժամին, երբ բոլորը քնած են, խրատական տոնով, անդադար, տափակությունների մի ողջ շարան է թափում յուրաքանչյուր բառի առջև, օգտագործելով որակական եւ գերադրական, համեմատական հնչեղ ածականների մի խումբ, եւ այդ աղմուկը, որը ոչ ոք չի լսում, տպավորություն է ստեղծում, որ ասելիք ունի։ Ահա Ժորժետ Սիլվայի աշխատանքը ավարտվեց, ժամանակ չեղավ երևի հին պաստառը քերելու, բայց նորը երևի կդիմանա 3 գործողություն, վարակույրը կարելի է բացել, գրողը տանի։ De ces multiples souhaits de succès, Հաջողության այս բազմաթիվ մաղթանքներից նավթալինի հոտ էր գալիս։ Գրողի ծոցը։ Ես ցանկանում եմ մաղթել եւ այլն։ Ես հաջողություններ եմ մաղթում եւ այլն։ Qu'est-ce que c'est? Ինչ է պատահել։ Ոչ, օրիորդի համար չէ։ Ներեցեք լավատեսությանս այս վարկյանի համար։ Մոռացա, որ սովորական մահկանացու եմ եւ ինձ համար պահը երբեք հարմար չի կարող լինել։ Օրիորդ, կարևոր բան կար ասելու։ Երևի թե ոչ։ Պարզապես ուզում էի առաջինը ասել, որ ձեր պիեսը շատ լավն է եւ ուղղակի սնափարությունից բոլորին էլ սնափարություն չէ։ Դուք խոսում եք մի պիեսի մասին, որն այսօր առաջին անգամ է ներկայացվում, իսկ դուք նույնիսկ դահլիճում չեք։ Ձեր պիեսը դիտել եմ 14 անգամ հատվածներով եւ 8 անգամ ամբողջությամբ։ Անհնար է, քանի որ փորձերը փակ էին եւ հանդիսատեսին եւ մամուլի համար։ Ինչպես տեսնում եք, անհնար ոչինչ չկա։ Պոլ, մի գարեջուր խնդրեմ։ Լցնովի, այո, եթե կարելի է։
Pardon pour tout à l'heure. Ներեցեք կատարվածի համար։ Ոչինչ չկա ներելու, ավելի շուտ ես էի։ Հիմարի նման շնորհավորանքներ էի պատրաստում ձեր պիեսի համար։ Դուք ձեր պրեմիերաները չեք դիտում։ Jamais. Երբեք։ Ah, je veux bien. Այսա կուզեմ։ Vous êtes actrice? Դուք դերասանուհի եք։ Ոչ։ Alors vous avez écrit une Ուրեմն pièce et vous պիես vouliez եք m'en գրել եւ իմ կարծիքն եք ուզում իմանալ։ Ես ընդունակ չեմ որևէ պիես գրելու։ Vous êtes journaliste. Ուրեմն լրագրող եք։ Մի քիչ։ Ինչ է նշանակում մի քիչ լրագրող լինելը։ Je m'appelle Astrix Sétian, j'écris. Անունս Աստղիկ Սեթյան է, գրում եմ հայկական մի թերթի համար, որը ամիսը մեկ անգամ է լույս տեսնում եւ ունի 6500 բաժանող, բայց վիճակագրությունը չի ասում, թե նրանցից քանիսն են բարբերաբար ընթերցում։ Եվ ինչպես է կոչվում թերթը։ Հորիզոններ։ Horizon. Հորիզոններ։ C'est toujours Թերթի émouvant. վերնագիրը միշտ հակիր չէ լինում։ Dans un mot Պարզ simple, եւ կարճ բառը արտահայտում է խոստում, պարտավորություն եւ կարծես կանչում է կարդացեք ինձ։ Tenez, Վերցրեք։ mon Հայրս, որ այս համեստ հրատարակչության հիմնադիրն է, ասում է, հորիզոնը անհասանելի գիտելիքների խորհրդանիշն է։ Նա բառը դարձրեց հոգնակի, որովհետև հայրենով լավ է հնչում։ Vous lisez Դուք l'arménien? հայրեն կարդում եք, այո, Vous l'écrivez? իսկ գրում եք avec quelques fautes d'orthographe. ուղղագրական մի քանի սխալներով։ Il est beau l'alphabet arménien. Գեղեցիկ է հայոց այբուբենը։ 38 lettres 38 տար, որոնցից ոչ մեկը մյուսին նման չէ։ qui transmettent la Եվ mémoire արտահայտում է մեր de ժողովրդի հուշերը արդեն 1600 տարուց ավելի։ Այդ հիշողություններից ավելի հզոր ոչինչ չկա, քանի որ այն դեպի արմատներն է վերադարձնում մարդկանց, որոնք հեռացել են ու տարածել։ Եվ դա ձեր դեպքն է։ Ներեցեք, չէի ուզում անտակտ լինել։ Non, non, je vous ai pas Ոչ, répondu. ես ձեզ չպատասխանեցի, որովհետև մտածում էի անձնական մի փորձի մասին։ Տեսնում եք, որ Au départ, le Կնիքով chevalier մատանին սկզբում հեղինակի կողմից գրվել է որպես թատերական պիես։ se penche Նա sur սառնասրտորեն ետ է գնում դեպի իր անցյալը, շրջելով ավազի ժամացույցը, եւ աստիճանաբար արդեն մոռացված, քարացած անցյալը հառնում է մի արժանավոր ընտանիքի կեսդարյա պատմությունից, un peu oublié. իրենց հավերժական ժպիտներով, իրենց հանդիպումներով, ապա կատարյալ այդ սիրո միջից, հանկարծ նրա գլխում սկսում է Et puis à travers cette Սկսում է aventure, ղողանջել աշխարհի առաջին քրիստոնյա ժողովրդի les cloches des cathédrales եկեղեցիների du զանգերը նա հայ է։ pour lui rappeler qu'il est arménien. Et l'espace Եվ պիեսը ստիպում է, որ Պիեր Զաքարը դառնա Ազատ Զաքարյան։ C'est un peu ça. Երևի դա է ժողովրդի հիշողությունը։ En nous quittant, Բաժանվելիս Sétian m'a Օրիորդ épargné Սեթյանը les ինձ classiques. À հավեց bientôt, դասական peut-être. մինչ հանդիպում բառերը, Oblige à noter որոնք un ստիպում են numéro հեռախոսահամար de նշել, téléphone որը երբեք չես avec հավաքելու։ discrétion Մեր բանը et կատորեն beaucoup de եւ շատ simplicité. པարզ կիսեց Elle ինձ avait հետ simplement պրեմիերայից partagé առաջ les իմ avoirs de première. անհանգստությունը եւ Son sandwich ապուխտով au իր սենդվիչը։ Ensuite, Իսկ ես չվճարեցի Je հաշիվը։ n'avais pas réglé les consommations. J'avais Ես mangé et կերա bu au խմեցի frais de օրիորդի Sétian, հաշվին et je n'avais plus le temps եւ de ժամանակ rattraper ma չունեցա ուղղելու իմ սխալը։ Պիեր, ես մի բառ ունեմ ասելու։ Ուժեղեր։ Գոնզարը ինձ մի բառ ասաց բաժանելով այն 3 մասի մի այնպիսի ցնծությամբ, որ իսկույն հասկացա պիեսը չեն հավանել։ On n'avait pas aimé ma pièce. Դե ուրեմն քիչ հետո կհանդիպենք ռեստորանում, հա։ Je l'ai oublié mon Վայ գրողը տանի հորս մոռացա։ Որտեղ ես նրան թողել։ Je vais donner Միտեղ ժամադրել եմ, բայց չեմ հիշում որտեղ։ Դե լավ, վերցրու բանալիները, ես հետո կգամ։ Tu comptes l'amener au Phuket? Ուզում ես նրա այդ ռեստորան գալ։ Problème? Ինչ է խնդրեմ կա։ Դե ոչ, մտածեցի, որ խեղճ մարդը կձանձրանա։ Լավ, արա ինչպես կուզես։ Valentin? Վալենտին,
Valentin! Վալենտին, Vous n'auriez pas vu mon պատահաբար père, հորս par չես տեսել։ Ես ձեր հորը չեմ ճանաչում, պարոն Զաքար։ C'est pas possible. Անհնար բան է։ hasard. Venez avec moi. Եկեք ինձ հետ։ Papa, tu es là? Հայրիկ, այստեղ ես։ Valentin, vous Այո, pouvez այստեղ éclairer la եմ։ salle, s'il vous plaît? Վալենտին, դահլիճը լուսավորեք, խնդրում եմ։ Enfin, papa. Հայրիկ, քիչ մնաց թատրոնի դռները փակեին։ Ինչ ես անում այստեղ։ Դու չասացիր ներկայացման վերջում կմնաս տեղումդ, երբ բոլորը դուրս կգամ քո ետևից։ Այո, կարծես նման մի բան ասացի, ներիր, Pardonnez-moi. ներիր հայրիկ։ Դա իմ սխալն է։ Այսպիսի մի երեկո կարող էի մենակ գնալ հյուրանոց, բայց անունը հյուրանոցի հիմարի պես չնայեցի, չկարդացի։ Assieds-toi une minute. Նստիր մի քիչ հայրիկ։ Tu dis rien? Ասելու ոչինչ չունես։ Ես միշտ կարողացել եմ կիսել քո լրությունը։ À part ces Բացի formidables, հրաշալիից, en un mot, մեկ ou կամ en երեք trois, բառով կարող ես Դեմ ամեն դեպքում ինչ դու ասել, ինչ կկամենաս։ Ուզում եմ նշել, որ դու ես ինձ դրդում։ c'est moi. Այո, ես։ Au début, j'avais Սկզբում l'impression ինձ թվաց, որ que les gens me մարդիկ ինձ désignaient են en se մատնանշում disant ասելով, որ c'est ահա lui le հեղինակի հայրը։ Alors, Աստիճանաբար je me tassais de խրվեցի plus en plus բասկաթոռիս dans mon մեջ։ Évidemment, Հավանաբար ոչ ոք, Personne ne me ոչ regardait. ոք ինձ չեր էլ նկատում։ et puis peu à peu, Հետո կամաց j'ai oublié մոռացա, qu'on որ était au թատրոնում théâtre. եմ։ Et j'ai Եվ remonté le temps վերապրեցի de nos մեր jours երջանիկ օրերի ժամանակը, avec ta mère, քո մոր, notre Anna. մորաքույր Աննայի եւ Գայանե. Գայանեի հետ։ Et puis tout d'un Հետո coup, j'ai été հանկարծ pris de խոճապը ինձ panique. պատեց։ En me Ում demandant կարող qui էր ça հետաքրքրել pouvait այս intéresser փոքրիկ cette vie մարդկանց d'agent sans կյանքը, որոնք importance, հասցրել են մոռանալ, qui avait su որ oublier que ինչ quelque որ part ailleurs, երկրում մի ժամանակ ils avaient eu une certaine իրենք importance. նշանակություն են ունեցել։ J'avais Ինձ l'impression թվաց que մենք nous այստեղ étions էինք սրտներս insupportables, բերն է բերան լցված մի անհուն սիրով, nos cœurs remplis d'amour, ջանալով, որ ամեն ինչ լավ Essayant de լինի, faire մեր pour le վշտով ու երջանկությամբ, avec nos ինչպես chagrins, այն վալսը, nos petits մորդ bonheurs, հետ բարելիս, comme cette valse avec ta մատանին mère նվիրելու le soir այն de tes երեկոյին, C'est là que երբ les այդ rideaux ժամանակ commençaient à վարակույրը սկսեց փակվել, baisser. La lumière լույսերը s'est allumée. վառվեցին եւ տեսա, որ Je me suis տեսա, retrouvé au որ théâtre. թատրոնում եմ։ Վերցրու, C'est pour toi. սա քեզ համար է։ Qu'est-ce que c'est? Դա ինչ է։ Un petit cadeau. Մի փոքրիկ նվեր։ Les experts m'ont assuré que c'était Փորձագետները հավաստում են, որ սա 18-րդ դարի գործիք է եւ այն պատկանել է նշանավոր Sayatnov. Գուսան Սայատնովային։ Mais tu es fou. Դու խենթ ես։ Ça doit coûter une Սա մի fortune. ողջ կարողություն է։ Dis-moi, papa, j'ai Ասա pas հերիք, rêvé. ես երազում չեմ Dans le տեսել։ temps. Ժամանակին J'en դու peux très հրաշալի նվագում էիր, հա։ Oh, très bien. Այո, շատ լավ էի նվագում։ Jouer. Ամեն երեկո Ce soir, avant de t'endormir, Մարտակերի Au lieu d'une կամ histoire d'ordre de մոխրոտիկի Cendrillon, մասին եկյատ tu voulais պատմելու que je joue փոխարեն avec ուզում էիր, որ մի Christophe տխուր մեղեդի նվագեմ։ Միշտ Dans le temps, նույնն է։ j'essayais de changer, mais Երբեմն ուզում էի immédiatement, փոխել երաշխությունը, c'est բայց comme non, անմիջապես avec ton մատով doigt. արկելում էիր։ et puis à ça, Իսկ j'ai հետո dû ստիպված m'arrêter. եղա դադարեցնել, Ça dérangeait որովհետև les voisins d'à côté. եւ հարևաններին էի խանգարում Tu te եւ souviens de cette heure? հիշում ես այդ մեղեդին։ Sûrement. Իհարկե, C'était une դա complainte. տխուր ժողովրդական երգ էր։ Joue-la, papa. Նվագիր հայրիկ։ Mais non. Ոչ, Il y a si longtemps չեմ que je saurais կարողանա, pas. շատ ժամանակ է անցել։ Փորձիր։ On est tout seul. Մեկ անգամ, չէ՞ որ մենակ ենք։
Superbe. Ես կանչե։ Dis-moi, papa, Ասա հայրիկ, tu aimes toujours դու les սիրում fruits ես ծովի բարիքները։ Oui, j'aime Այո, beaucoup շատ les եմ fruits սիրում, verts. բայց ինչու ես հարցնում։ Mais y a rien à comprendre. Զարմանալի ոչինչ չկա։ Ես էլ եմ շատ սիրում։ Հիմա քեզ միտեղ կտանեմ եւ այնքան կուտենք դեմ առ դեմ նստած, տրակվելու չափ։ Ամեն տեսակի ծովային կենդանիներ, մեծ ու փոքր, ճարպոտ ծովի բարիքներից մի մեծ խնճույք կկատարենք։ Ce soir, Azad. Notre Ազատ repas մեկ sera ուրիշ bien անգամ, բայց այսպիսի մի երեկո դու ինձ մենակ չես թողնի։ Enfin, Azad, Բայց չէ որ մենակ չես Ազատ։ tu n'es pas Կարոլը եւ ձեր enkerները այս պահին քեզ են սպասում։ seul. Tous tes amis qui doivent t'attendre en ce Ես moment. կուզեի մի քիչ քայլել, ավելի լավ կզգայի ինձ եւ հետո մորդ պիտի հրաժայնեմ։ Հավանաբար սպասելուց կժվել է խեղճը։ Որ այդպես է միասին կխոսենք նրա հետ։ Համոզված եմ այն ինչ անում ես լավ բան չէ։ Հայրիկ, լսիր ուշադիր։ C'est peut-être ce que Երևի j'aurais այս aimé երեկոյի ընթացքում սա ամենալավ բանն է որ կանեմ։ Valentin! Վալենտին, Merci, vous pouvez շնորհակալ եմ, հանգցրեք։ De quoi se mêle-t-il? Ինչու են նրանք խառնվում, ես ջանք չեմ խնայում։ Je filtre ce qui doit Զգում եմ ինչը պետք է լույս տեսնի, ինչը ոչ։ Բանակցում եմ իրավաբանի հետ, իսկ հորդ ու մորդ համար այս ամենը նրանց պատճառով հոդս է ցնդում եւ մեզանից թաքցնում մախշի այս հոդվածը։ Un article misérabilis avec ce Իսկական misérable magasin. մայրիկը գոյություն ունի։ Խղճուկ հոդված, խղճուկ թերթում, թշվառ խանութի մոտ, թաքցրել են առաջին հարկում քո գնաց կահավարված բնակարանը, մնացածի մասին էլ չեմ խոսում։ Գրված է Ազատ Զաքարյանից Պիեր Զաքար։ Իմ խեղճ Պիեր, ես այդպես էլ չհասկացա, թե ինչու ես ինձանից թաքցնում այն գումարը, որ քո բանկից ամեն ամիս ուղարկում ես ծնողներիդ։ Ես այդ գիտեի առաջին իսկ փոխանցումից հետո եւ միանգամայն բնական եմ համարում, իսկ դիտավորություն եմ համարում այն, որ լուսանկարների միջոցով ուզում են հավատացնել, որ մենք նրանց թողել ենք աղքատության մեջ։ Pierre, Պիեր, tu sais combien գիտես j'aime որքան եմ les հարգում petits ծնողներիդ։ Alors, je Ուրեմն te քո dis իսկ ça, շահերից ելնելով ասում եմ, դու իրավունք չունես հանդուրժելու այսպիսի ներխուժում քո մասնագիտական կյանք։ Քո փոխարեն ես այդ չեմ կարող անել։ Allô, je voudrais parler avec... Կուզեի խոսել պարոն Զաքարյանի հետ, եթե հնարավոր է սենյակ 29:30։ Allô? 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 Ազատ, Mon père m'a écouté sans հայրս ինձ prononcer un լսեց son. առանց ընդհատելու։ Կարոլի անխիղճ հայացքի ներքո բարերս շատ առաջ էին ընկնում մտքերիցս։ J'avais oublié Ես cette մոռացա այն vieille հին sagesse qu'il me répétait si souvent. Ճակերտավոր իմաստուն խոսքը, որ միշտ ասում էր, խոսիր մոռանալով վաղվա օրը, որ շահես այն, ինչ ասել ես նախորդին։ Bonjour Serge, mon père est là-haut? Բարև Սերժ, հայրս վերևում է, ոչ պարոնն ամեկնեց, եւ չասած երբ կվերադառնա, նա հյուրանոցից վերջնական է մեկնել, ձեզ համար նամակ կա, Il a dû prendre le train de 13h45. երևի 13:45-ի գնացքով։ Mon cher Azad, quand tu liras ces Երբ lignes, կկարդաս այս տողերը, ես այլևս այս սարսափով լի քաղաքում չեմ լինի։ écrasé, anéanti, Այստեղ փոքր մարդիկ ոչնչացվում են, ջազմվում։ Ես այդպիսի մի փոքրիկ մարդ եմ։ Պարոն, հաշիվը պարոն Զաքարյանի։ 2 fois 2 lits. Երկու մահճակալ քնելու համար, 14 բասկաթոռ նստելու համար եւ մի քանի լողասենյակ մի հին կմախքի կյանքում չափից դուրս շատ չէ։ Alors je retourne. Ես վերադառնում եմ այն տունը, որտեղ ապրել ենք միասին։ Պարոն Զաքարյանը փակել է հաշիվը։
Դա անհնար է, կինս հրահանգներ էր թողել տնօրենին։ Գնամ կանչեմ, ով վերցրել է վճարը։ Հիշում ես մեր տունը, Ազատ։ Մեր դուռն ու սեղանը մշտապես բաց էին հյուր եկող բարեկամների առջև։ Մի օր մեզ մոտ եկան մարդիկ եւ ասացին, որ քո բարեկամներն են։ Մենք էլ սովորականից լայն բացեցինք դռները եւ պարզամտորեն հավատացինք հիշատակ լուսանկարվելուն։ Դրանք ծիծաղաշարժ եւ մի տեսակ ֆոտոներ էին, քո մանկությունը պատկերող, քո զանգից հետո ես գնացի այդ ամսագիրը գնեցի, թերթելով այն ցավում էի, որ հորդ շփոթում ես խեղկատակի հետ, որը կոտրատվում է իր լուսանկարը ամսագրում տեսնելու համար, եւ խոսեցիր իմ դեմքի գրոտեսկային եւ գոռոզ արտահայտության մասին, թերևս այդպես է, բայց այդ պահին մենք քո մասին էինք խոսում։ Բարև ձեզ, պարոն Զաքար, ձեր հայրը պնդեց, որ ինքն է վճարելու, հավատացնելով, որ ձեզ հետ համաձայնեցված է։ Նա հարցրեց լրիվ գումարը, հետո մի տեղ գնաց մի կես ժամով կամ գուցե մեկ ժամով, հետո վերադարձավ կանխի գումարը ձեռքին։ Դե լավ, շնորհակալ եմ։ Քո մեծ զայրույթի պահին հեռախոսով երևի թե չհամարձակվեցիր հիշեցնել քո ամսական օգնությունների մասին։ Դե ուրեմն իմացիր, որ այդ բոլոր գումարները առանցին ֆրանկից սկսած պահված են պահարանում, այն տուփի մեջ, որը դու լավ ճանաչում ես։ Այդ դրամը քոնն է։ Մենք դրան երբեք չենք դիպչի։ Սակայն քանի դեռ կենդանի ենք, կարող ենք երևակայել, որ հնարավորություն ունենք դադարեցնել աշխատանքը շնորհիվ մեր որդու։ Եվ որպեսզի մորդ չվշտացնեմ, կասեմ նրան, որ ինձ արքայավայել ընդունեցիր։ Դա զուտ ճշմարտություն է ինձ համար, հաշվի առնելով Կարոլի պատվիրած շքեղ սենյակները, այսքանը որդիս։ Ես մեկնում եմ, քո ձեր հայր Հակոբ։ Հայր մեր, որ երգինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեսցե արկայություն քո, եղիցին գամ քո, որպես երգինս և երգրի, սաց մեր անաբազոր դուր մեզ այսօր, թող մեզ զբարդիս մեր, որպես և մենք թողունք մերոց պարդաբանած, և մի դանիրս մեզի փորձություն, այլ պրգի այչարե, զիկո է արկայություն, և զորություն, և պարկ, հավիդյան սավիդենից, Amen. Mon père emporte avec lui le secret de mon abomination. Հայրս իր հետ տարավ մեր հեռախոսային խոսակցության նողկալի գաղտնիքը, իսկ ինձ մնաց ողջ մնացած կյանքիս ընթացքում պիտի տանջի
Խղճի խայթը իմ հիմար ու անարդար բառերի համար։ Ես գրեցի նրան երջանիկ օրերի իմ սիրելի հայրիկ թույլ տուր։ Սովորույթի համաձայն համբուրել քո ձեռքը, տանել այն դեպի ճակատս եւ ի նշան հարգանքի։ Տեսնում ես, ես ոչինչ չեմ մոռացել այդ ժամանակներից, ուղղակի մի ակնթարթ վերացել էի։ Մինչ նոր հանդիպում, իմ սիրելի հայրիկ։ Ես մոռացել էի, որ հորս սիրտը նուրբ է փխրուն պատկառուկի նման։ Այդ առավոտն ամատների մեջ, որ մայրիկը մի քանի օր ի վեր ինձ էր ուղարկել, ճանաչեցի մի ծրարի վրա իմ ձեռագիրը։ Հայրս հեռացավ մեզանից, նախքան այդ նամակը կարդալը։ Պիեր, բավական է քեզ մեղադրես, հայրդ արդեն 2 անգամ սրտի տագնապ է ունեցել, քեզանից թաքցրել էին, նա եկել էր մի քիչ ջերմություն գտնելու մեզ մոտ, մենք նրան սառցե, պերճաշուկ պալատում ընդունեցինք, նա մեկնեց սառնությունը սրտում, տեսնում ես, մեղավոր զգալու պատճառ չկա, իմ խեղճ Պիեր, միշտդ քեզ ամբողջովին խելքահան է անում։ Ես առաջարկում եմ մորդ մի քանի օրով Փարիզ բերել, սակայն նա կձանձրանա այստեղ, նա այնտեղ բարեկամներ ունի, հետո մեր տանը մնալու մասին խոսք լինել չի կարող։ Շնորհակալ եմ, մտածում եմ։ Կարոլ, տարիների վեր տանում եմ հորդ սիրուհու կչկչոցը և նրանց հիմար բարեկամների, անընդհատ ժպտում եմ ողնուղեղին կպած քայլող ստամոքս քո եղբորը, միշտ հյուրասիրում եմ քո տխմար քույրերին և նրանց իրար հաջորդող ամուսիններին, հիմա թերևս ժամանակն է, որ մի քիչ մորս մասին հոգամ, և հավատա, որ նա քոնոնցից քիչ ավելի տեղ կզբաղեցնի։ RNR 703, destination Paris, embarquement immédiat, porte numéro 4. Departure to Paris, Interflight 703, immediate boarding, gate number 4. Bonjour Nazareth. Բարև Նազարեթ։ Je me souviens de chacun de vous. Ես ձեզ բոլորիդ էլ հիշում եմ։ Sauf vous. Թերևս ձեզանից բացի տիկին, ինքնին հասկանալի է, ձեր ժամանակ մենք Մարսելում չէինք էլ ապրում։ Տեսակ։ Եթե ինձ չեք հիշում, պարոն Զաքար, դա բնական է, շատ ժամանակ է անցել, բայց ես լավ եմ հիշում, ձեր հայրը նպարեղենի խանութ չուներ Սան Բարնաբեում, փողոցի վրա, այո, մի անգամ ճիշտ է, իսկ դուք Լևոնն եք, ոսկերիչը, որը մի օր գաղտնաբար մատից չափը վերցրեց, ճանաչում եք ձեր գործն է։ Այո, պարոն։ Ազատ, այս մատանին տոննաներով սեր է կշռում։ Գիտեմ։ Տիկնոջս հիշում եք, չասեք նրա անունը։ Հայկանուշ։ Վարդանուշ։ Շատ սխալվեցի։ Ոչ, նստեցեք։ Ես Անզանին եմ, դիմացի դեղատանը, հիմա այլևս չեմ աշխատում, թոշակի եմ անցել, իսկ սա իմ կինն է, այո, տիկին և պարոն Անզանին էր, և ձեր հեռախոսը, որը մեզ այնքան ծառայեց, այդ ժամանակ լավ հարևանները գիտեին, թե ինչ էր կատարվում հարևանի մոտ, ողջույն ինժեներ, հարկավոր կլինի պարոն Զաքարյանի համար վերնաշապիկներ կարել, կկարենք պարոն Անզանի, կկարենք։ Tu n'es pas parti avec Ազատ, Carole et les դու enfants. չմեկնեցիր։ Ոչ,
Ոչ, J'avais besoin de rester un peu avec toi. ուզեցի մի քիչ քեզ հետ Mais մնալ։ je suis bien en Բայց ես մենակ չեմ այստեղ։ Tu sais, tu as Իսկ քեզ ton Փարիզում travail, աշխատանք Paris. դե սպասում։ Marie, j'ai pas dit Մայրիկ, que tu ես avais չասացի, besoin. որ դու իմ կարիքն ունես, այդ ես քո կարիքն ունեմ։ Tu te rappelles du docteur Հիշում ես Philibert? բժիշկ Ֆիլիբերին։ Si c'était Մոռացել եմ pneumonie ou la ինձ typhoïde. թոքերի բորբոքումից թե տիֆից բուժեցի։ Դա վտանգավոր թոքաբորբ էր։ Այսօր շատ հեշտ է բուժվում, իսկ ժամանակին դրանից մեռնում էին պարոն Զաքար։ Je me souviens de votre Հիշում եմ occupation թոքերիս par percussion. ստուգումը բախումներով, խուլ ձայն աջ կողմում, դատարկ ձայն հիվանդ կողմում։ Հարմար չէր լսելը, գլուխս ամեն անգամ դիպչում էր ձեր կրծքին եւ ամեն անգամ, երբ խնդրում էի հազալ շնչել կամ ասել 33, ձեր ողջ ընտանիքը նայելով ձեզ հազում եւ շնչում էր միաժամանակ։ Հինգ կրծքավանդակ միասին, ինչպես տարբերեի ձերը որներ։ Je vous remercie de m'avoir Շնորհակալ եմ կյանքս փրկելու համար։ Պետք չէ շնորհակալություն հայտնել այն ժամանակ, միջոցները այնքան քիչ էին։ Շնորհակալ եղեք նրանցից, քանի որ ձեր թոքաբորբը նրանց թոքաբորբն էր։ Նրանք հարձակվեցին եւ 5-ով մարտը հաղթեցին։ Monsieur et madame. Պարոն եւ տիկին Անիսը։ Notre Մեր premier առաջին et եւ միակ տերերը։ Je dirais plutôt les Ես amis կասեի ձեր ընտանիքի բարեկամները եւ խանութ մտնելու առաջին օրվանից։ Bonjour monsieur. Բարև պարոն, բարև տիկին։ Ես եկա ցուցանակի հայտարարության, դուք շապկագործ եք, մենք երեք քույրեր ենք։ Եթե մեզ վերնաշապիկի օրինակը տաք, խոստանում ենք ճիշտ նույնպիսի աշխատանք կատարենք։ Ուրեմն ներս անցեք տիկին։ Իսկ ինձ ճանաչեցիք։ Ոչ։ Իհարկե, այնքան են փոխվել։ Ոչ, որովհետև մի ժամանակ ինձ դույով էիր դիմում, սիրելի ապկար։ Օ, նա ինձ ճանաչեց գրերը տանի։ Այն ժամանակ ուրիշ էր, պարոն Ազատ։ 2 վայրկյան։ 2 վայրկյան մի քիչ շունչ առնեմ։ Ասում եմ, երկրորդ թոքի պակասը զգացվում է, հա։ Իսկ հիմա ինչպես է վիճակդ։ Բժիշկս ասում էր, ես թոքաբուժության կենթանի նախատիպն եմ։ Այո, նախատիպն եմ։ Oui, c'est ça. On a commencé par Սկզբում մի թոքս վերացրին, հետո մյուսը սկսեց եւ մի բժիշկ ինչ որ դեղ հայտնաբերեց սպիտակ գույնի ինչ որ բան, անտիբիոտիկ, հետո ասացին, որ սուրճի հետ կխմեք առավոտյան եւ կվերանա։ Պարոն Հակոբը վերադարձել է։ Տեսնում եք, պարոն Ազատ, սա էլ մեր թեթևամիտ Նազարեթն է։ Նա ձեր խեղճ հոր թաղմանը եկել էր 2 աշնանային քրիզանթեմ ձեռքին։ Ձեր մարդու իր խելքով մահն ու կյանքը տարբերություն չունեն։ Նա երևի չի հասկացել, որ առաջվա նման էլ չի լինի։ Նրա օգտագործած բոլոր բառերը միանգամայն պարզ են ու ազնիվ։ Սակայն երբ դրանք դնում ես իրար կողքի, դառնում են չեշախկապված, կարծես այլ մոլորակից է եկել։ Խեղճ հայրդ ասում էր, որ Նազարեթը իր գլխում եղած խենթություններով վերապրում էր մի քանի վիթխարի ճակատագրեր։ Մի օր հայկական բանակի գերագույն հրամանատարն էր, հաջորդ օրը մեծ փաստաբան, արքեպիսկոպոս կամ կարդինալ։ Մի երեկո եկավ Չինաստանի կայսերի շորեր հագած։ Հաջորդ առավոտյան խեղճ հայրդ ասաց. Գիտես, երազումս տեսա, որ ինչ որ երկրի սուլթան եմ եւ ավելացրեց, մենք բոլորս էլ մի գիշերային Նազարեթ ենք եւ ցնդած երազներ ենք տեսնում, առանց որևէ մեկին խանգարելու, ծածուկ։ Իսկ առավոտյան արթնանում ենք որպես շապկագործներ։ Իսկ Նազարեթը անընդհատ երազների մեջ է։ Եվ դա է, որ բոլորին խանգարում է։ Il rêve toujours. C'est ça qui dérange les Ահա թե ինչն է խանգարում բոլորին, իսկ մենք։ Ma mère a sorti Այդ ce երեկո soir մայրս հանեց մորակույրանայի կարած սավանները, pour ne pas m'agacer. ուշադրությունը շեղելու նպատակով ձևացրեց, թե պատահաբար է գտել դրանք։ Ça, par exemple, Տեսնես մոռացել էին Voilà. սրանց գոյության մասին։ Depuis ce matin, Այս առավոտից ի վեր ես
Այս փոքրիկ մարդկանց հետ վեր գտա բազմաթիվ հաճույքներ։ Քնել չէի կարողանում, ջանում էի, որ սալ անցյալից եկող բուրմունքի յուրաքանչյուր մասնիկ տան ներսում բուրում էր լավանդան, հավաքված Պրովանսում, ճամփեզրից և լցված թղթեպատետների մեջ։ Վերջինի հոտը հիշեցնում էր իմ մանկության փախլավան, ուրցի և ռեհանի բուրմունքով։ Իսկ խունկի հոտը, որ ամեն շաբաթ վառվում էին հիշելով մեզանից հեռացածներին։ Ազատ, քնած ես։ Ոչ մայրիկ, ներս արի։ Մոռացա քեզ հյուրասիրել այս փխրուն բլիթներով, որոնք դու շատ ես սիրում։ Նստիր ինձ հետ մի քիչ։ Ինչ լավն են։ Հալվում եմ բերանումս։ Այլևս այնպես չի ստացվում, ինչպես հորդ ժամանակ։ Բարև տիկին Զաքարյան, ընդունեք իմ ցավակցությունները, իմացա սարսափելի լուրը։ Merci, Madame Crespel. C'est bien gentil à vous. Գիտեմ, թե դա ինչ է։ Երբ առաջին ամուսնուս կորցրի, կարծում էի երբեք երջանիկ չեմ լինի։ Իսկ հետո կյանքը շարունակվում է, լավ թե վատ, հետո մեկ էլ տեսար ամուսնացա։ Այդպես։ Այսպես, որքան պետք է վճարեմ, տիկին Զաքարյան։ 5 անգամ 230 ֆրանկ, տիկին, ինչպես պայմանն էր, որը 1500 ֆրանկ է անում։ Չէի կարող մի քիչ գինը իջեցնել, տիկին Զաքարյան։ Ես չէ որ միանգամից 5 վերնաշապիկ եմ պատվիրել։ Իմ երաշխավորությամբ ամուսնուս եղբայրը եւ որդին նույնպես պիտի ձեզ մոտ գան։ Սա ապացուցում է մեր նվիրվածությունը, չէ՞։ Տիկին Քրեսպեն, պատվիրելիս արդեն յուրաքանչյուրից 20 ֆրանկ իջեցրինք, 100 ֆրանկի տարբերություն տվեց։ Երբ ընտանիքով էինք աշխատում, դա այնքան շատ չէր, բայց հիմա ինձ մի շապկագործ է պետք, քանի որ այլևս ձեռքով կարել լավ չեմ տեսնում, հասկանում եք։ Խոսքը գինը իջեցնելու մասին չի, ձեր կողմից մի ժեստ էի սպասում, ուղղակի սկզբունքորեն։ Դե լավ, եկեք սրանց համար վճարեմ 1100 ֆրանկ, այն էլ ձեզ համար, մեծ բան չէ, եւ բոլորը գոհ կլինեն։ Հիմա ավելի գոհ կլինեն։ Վերցրեք, տիկին, վճարելու կարիք չկա, սա մեր ֆիրմայի նվերն է, բայց ես ողորմություն չեմ ուզում, այո, ինչու ոչ, սկզբում դուք աղերսեցիք 5 անգամ 20 ֆրանկ ամեն շաբթի համար, իսկ այս վայրկյանից ձեռք եք մեկնում 50 ֆրանկ իջեցնելու համար, դա արդեն կազմում է մոտ 150 ֆրանկ, եթե լավ եմ հաշվում, ուրեմն ետ վերցրեք ձեր փողերը, այսօր ամեն ինչ անվճար է, կոպիտ անձնավորություն, այլևս երբեք չեք տեսնի ինձ այստեղ, երբեք այս խանութը ոչ չդնեք, տիկին, քանի որ արդեն մեծահոգաբար ստացաք ձեր ողորմությունը, դուք սրիկա եք, պարոն, իսկական սրիկա։ Դե եւս մեկ քայլ եւ խանութից դուրս կգաք ձեր 5 ձերի վերնաշապիկներով։ Ես կվերցնեմ սրանք, բայց դուք դեռ կտեսնեք իմ ամուսինը սրանով անձամբ կզբաղվի, անձամբ իր ձեռքով։ Լավ կլինի նրան համոզեք 1500 ֆրանկի վարդեր գնել իր շապկագործուհու համար։ Հնարավոր է որ նա գեղեցիկ կին լինի։ Ասեղից ցակցկված մորս մատների աշխատանքից այդ կինը ջանած փախցների մի քանի ֆրանկ եւ ստիպեց ինձ մի խոստում պահել, որ այլևս չսակարկեմ ոչ մի ձեռքի աշխատանքի կինը, այդ օրվանից սկսած։ Մայրիկ, համարձակվում եմ քեզ անհապաղ նախազգուշացնել, որ պարոն Կասպերը վարդեր չի բերի, չէի էլ կասկածում։ Քիչ առաջ նայում էի քեզ վաճառասեղանի ետևում, գործին նվիրված դերձակու քո վեհ տեսքով դիմադրում էիր Կրասպելի փորձությանը, դեպքդ այնպիսի մի վեհություն էր արտահայտում, որ քիչ մնաց քեզ ասեի տիկին, վերջ տուր։ Այսօր շատ հիմարություններ արիր։
Կարծում եմ աշխարհի բոլոր մայրերը հաճույքով կհագցնեին բոլոր կասպերներին անվճար միայն նրա համար, որ գոնե մի անգամ նման հիմարություններ լսեին։ Depuis un mois, Մեկ ամիս մայրիկը ապրեց մեզ մոտ։ Նրան համոզելու համար ես ձևացրի, թե դա ժամանակավոր է, լավ լուսավորության ժամանակ, մայրս իր սպիտակ մազերով, սև գլխաշորով, Շարլոտը եւ Ադրիանը իրենց վարդագույն այտերով եւ մեր դալար պարտեզը ինձ հիշեցնում էին իսկական վարպետի մի կտավ։ Սա իմ ամենօրվա ռենուարյան րոպեն էր։ Այդ առավոտ սկզբում զնգաց հեռախոսը, ինչպես միշտ, որը երբեք չէի վերցնում։ Կարոլը ինձ պաշտպանում էր ամեն տեսակի կպչուն մարդկանցից։ Տանը չէ, հենց նոր դուրս եկավ, տեսա թե ինչպես մեքենան հեռացավ եւ այլն։ Այս անգամ խոսակցությունը կարճ տևեց եւ դրան հաջորդեց դռների շրխկոց ազդարարելով բարկացած Կարոլի մոտեցումը։ Պիեր, եկել եմ քեզ հետ խոսելու պարզ եւ հանգիստ տոնով, կամ մայրդ կթողնի այս տունը, կամ ես։ Ուրեմն լսիր, պատասխանում եմ նույնպես պարզ ու հանգիստ տոնով։ Դու կթողնես այս տունը։ Իսկ հիմա եթե ուզում ես պարզաբանիր այն լուրջ պատճառը, որը քեզ ստիպեց այդ շանտաժին դիմել։ Ես պատրաստ եմ լսել։ Պիեր հենց նոր հեռաձայնեց որդուդ լիցեի տնօրենը։ Դե իհարկե անպայման իմ որդու մի քանի տհաճ բանը կապված է մորս հետ։ Պիեր, տհաճ բան չկա, սա ծայրահեղ լուրջ բան է։ Որդիդ այլևս չի ուզում գրվել իր ազգանունով։ Ինչ է նշանակում այդ հիմարությունը։ Հիմարություն չէ։ Ադրիանը մոտեցել է տնօրենին եւ ասել հետեւյալը. «Բարար, ես այլևս չեմ ուզում անվանվել Ադրիեն Զաքար»։ Բացատրել է թե ինչու։ Սկսել է հիմար բարբաջանքներ հորինել, խոսելով կեղծանուն եւ այլ բառերի մասին, չհասկանալով թե ինչ է ասում։ Իսկ ինչպես է ուզում կոչվել։ Ադրիեն Զաքարյան։ Այո, բայց իրականում դա է նրա ազգանունը։ Քիչ առաջ ներս ընկար եւ ասացիր կամ մայրդ կամ ես։ Մայրս ինչ կապ ունի դրա հետ։ Մայրդ արդեն մեկ ամիս է մեզ մոտ է։ Այդ նա է նրանց գլուխը ծակման մասին իր պատմություններով լցրել։ Ախր Ադրիանը հպարտ էր, որ Պիեր Զաքարի որդին է, սակայն նա ուզում է պապին նմանվել։ Ինչ վերաբերում է Շարլոտին, նա եղբորից քիչ է հասկանում ազգանվան հետ կապված այս պատմություններից, բայց նա էլ ուզում է հայերեն սովորել, ուզում է իմանալ ինչ է այս ամենը նշանակում։ Առանց առիթի նման բաներ չեն լինում։ Ադրիեն եւ Շարլոտ, եկեք ինձ մոտ։ Dis-moi, Adrien. Ասա ինձ Ադրիեն։ Ճիշտ է, որ ուզում ես ազգանունդ փոխել։ Ոչ։ Մի ստիր տնօրենդ ինձ հենց նոր զանգահարեց։ Ես չեմ ուզում ազգանունս փոխել, քանի որ արդեն Զաքարյան եմ։ Ընտանեկան թղթի վրա տեսա։ Ադրիեն Զաքարյան, Զաքար։ Հայրիկի կեղծանունն է Զաքարը։ Իսկ այդ գաղափարը ով է քեզ հուշել։ Ադրիեն, ով է հուշել ազգանունդ փոխելու Զաքարյանով։ Հայրիկի պիեսը, ես 3 անգամ նայել եմ։ Իսկ դու Շարլոտ, ինչու ես ուզում հայերեն սովորել։ Ինչ կա որ, Ադրիանի հետ կխոսենք եւ մարդիկ չեն հասկանա։ Դե լավ, գնացեք խաղացեք։ Ասա ինձ հայրիկ, դու զայրացել ես, որ ուզում եմ Զաքարյան կոչվել։ Աշխարհում ավելի լավ նվեր չէիր էլ կարող ինձ անել։ Հիանալի է։ Հայրը մի անուն կունենա, ուրիշ անուն որդին, աղջիկն էլ երբ կամուսնանա, մի այլ ազգանուն կունենա, ես էլ իմ օրիորդական անունը կկրեմ եւ ամեն ինչ կընկնի իր տեղը։ Իդեպ հրաշալի միտք արտահայտեցիր։
Արևելյան գրախանութ Սայաթնովա։ Y a quelqu'un? Մարդ կա այստեղ։ Bonjour, Monsieur Zaccar. Բարև պարոն Զաքար։ Չհիշեցնեք ձեր անունը։ Mademoiselle Օրիորդ Astrid Աստրիկ Sétian. Սեթյան։ Votre journal Ձեր թերթը s'appelle կոչվում է Infini. Հավերժություն։ Ոչ, Horizon. Horizon Au neige. pluriel. Votre vieille մեր librairie n'est pas հնագույն prête de գրախանութը չի livrer մոռանա votre ձեր livre. նման նշանավոր անձի Il y a այցելությունը։ d'illustres ici. Նշանավոր մարդիկ Des այստեղ են։ pyramides. Նայեք, հազարամյա մշակույթի այս բուրգերում, որոնք հեզության կոչ են անում աշխարհի բոլոր Զաքարյաններին։ Համենայն դեպս շնորհակալ եմ, որ ինձ ավելի սիրալիր դիմավորեցիք, քան ես ձեզ։ Ոչ, դա բնական է, ես չէի ուզում անհանգստացնել, չէ՞ որ պիեսը առաջին անգամ էր խաղացվում հանդիսատեսի առջև, ինչով կարող է օգտակար լինել։ Մի հարցում օգնեցեք ինձ, որ տղաս 10 տարեկան է եւ աղջիկս 12, փնտրում եմ մեկին, որ շաբաթը մեկ նրանց հայր են դասավանդի։ Փորձից ելնելով խորհուրդ կտայի, որ դպրոց գնան։ Որն է առավելությունը։ Գիտեք, առաջին դասերը միշտ տոնի են նմանվում։ Երեխան սովորում է ասես այո կամ բարև կամ ոչ բառերը, պարտեզում կամ բակում։ Իսկ հետո գալիս է ամենաբարդը ուղղագրությունը, ուղղագրության ժամանակը, խոնարհումներով, բացառություններով։ Նկատել եմ, որ շատ երեխաներ միասին ավելի լավ են հաղթահարում խոչընդոտները եւ դա ավելի մեծ արդյունք է տալիս։ Հասկացա։ Իսկ որն է այդ դպրոցի հասցեն։ Մի քանիսը կան, ահա ցուցակը։ Ահա, այստեղ դուք եք դասավանդում։ Արնովիլում։ Այո։ Մնացած դպրոցներն էլ վատը չեն։ Չեմ կասկածում, բայց ես կկամենամ, որ Ադրենը եւ Շարլոտը ձեզ մոտ հաճախեն։ Հաճույքով։ Grand bal annuel au profit de l'UBESA. Ուբեզա, ինչ է նշանակում Ուբեզա, սոցիալական փոխօգնության, բարեգործական միության։ J'ai passé mon enfance. Ես իմ ամբողջ մանկությունս եմ անցկացրել այդ պարահանդեսներում։ Ամեն Կիրակի օր կար պարոն նախագահի բարձր հովանավորության ներքո, որը նշանակում էր, որ նա չի լինելու։ Չնայած հիմա ընտրությունների շրջան է, գուցեև բարեհաճի գալ, իսկ ինչ վերաբերում է գեղարվեստական մասին, այն բացառիկ էր եւ իրենից ներկայացնում էր մի մարդու, որը մազերը քամում տվածի եւ արտարոց դեմք ընդունելով Օթելոյի ձայնով բանաստեղծություններ էր արտասանում նուրբ եւ կարոտով լի տողեր, կար նաև Չարենցի մի հրաշալի բանաստեղծություն։ Ես իմ անուշ Հայաստանի արևահամբարն եմ սիրում, մեր հին սազի ողբանվակ լացակումած լարն եմ սիրում, արնանմանը, ծաղիկների ու վարդերի բույրը վարման ու նայրյան աղջիկների հեզաճկուն պարն եմ սիրում։ Contrairement à l'accueil de Գենիկով մատանին 350-րդ ներկայացումը գլխավոր փորձին պիեսս լավ ընդունելություն չունեցավ, բայց դրանից հետո դալիճը լեփլեցուներ լինում։ Բարև Ալեն, բարև։ Carole avait tenu à fêter la Ռոլը 350e բնդեց, որ պետք է նշել 350-րդ ներկայացումը եւ որոշեց ճաշկերույթ կազմակերպել մոդայիկ մի ռեստորանում։ Մայրիկ, զգեստը հրաշալի է։ Միշտ էլ նույն զգեստն է։ Միշտ էլ նույն բանն ես ասում։ Որովհետեւ յուրաքանչյուր անգամ էլ ճշմարտությունն եմ ասում։ Ազատ, սեղանի մոտ քո կողքին չնստեսնես, եթե որևէ ինչ-որ անթույլատրելի բան անեմ, աչքով անես, որ հասկանամ, մայրիկ, դու միշտ անում ես այն, ինչ հարկավոր է, գնամ տեսնեմ քո տեղը որտեղն է։ Սկեսուրոտ հիանալի տեսք ու շարժու ձև ունի, այդպես միայն թվում է։ Որդին էլ մի տափակ սովորություն ունի, աչքով է անում, թե որ սպասքից օգտվի, իսկ այսօր սեղանի մյուս ծայրին ես նստեցնում։ Ես մարդկանց ըստ պաշտոնի եւ տարիքի եմ նստեցնում, իսկ դա շատ բարդ գործ է։
peut-être vous donner des idées ce soir. On va en profiter. Sûrement quelques sujets. Tout va bien? Non, j'attends. Maman. Մայրիկ, քո բնական բարեկրթությունը քեզ թույլ է տալիս խախտելու ընդունված ապրելաձևը։ Ուրեմն ընտրիր պատահական սպասքը եւ մենք բոլորս դրանից կօգտվենք եւ թող օրինակ ծառայի դա մեզ։ Կարծում եմ գոհ ես քո մի գործողությունանոց պիեսից, որը խաղացիր հյուրերի առջև։ Դա ոչ պիես էր, ոչ էլ խաղ։ Ես ձեռք մեկնեցի մի շատ ձեր կնոջ, որին ուզում էիք ծաղրուծանակի ենթարկել։ Դա կոչվում է օգնել վտանգի մեջ ընկածին։ Ես պատասխանատու չեմ այդ միջադեպի համար, որից ներկայացում սարքեցիր, հավատա։ Ես ոչինչ չեմ սարքել, բայց գոնե չես մտածում, որ ես դիտմամբ էի նստեցրել մորդ այն կողմում, որպեսզի հեռացնեմ մոտիցդ։ Ներիր, բայց այս երեկո հասկացա, որ դու ամեն ինչին թունակ ես։ Հրեշավոր է։ Բայց ինչու պիտի ատեմ մի ծեր կնոջ, որն ինձ ոչինչ չի արել։ Որովհետև այդ ձեր կինը այն միակ թելն է, որը կապում է ինձ իմ անցյալի հետ, որը դու արդեն 15 տարի ուզում ես ջնջել ջանասիրաբար։ Դու սկսեցիր իմ անունից։ Ինձ կոչում էին Ազատ։ Դա աշխարհի ամենագեղեցիկ անունն է, որովհետև ազատությունն է նշանակում։ Հայերը այն մարդու անուն են դարձրել։ Ես դարձա Պիեր, ինչպես օրացույցից վերցրած Պոլ Ժակ կամ Անրի, ապա դեն նետեցիր Զաքարյանների վերջին վանկը։ Մեր բարեկամները պատկանում են Կարոլի ժամանակաշրջանին։ Եթե պատահաբար հանդիպեին Կարոլից առաջ եղածները, դու նրանց այնպես էիր շփում, որ անհետանում էին մեկ կնդմիշտ, եւ նրանց հետքն անգամ չէր երևում։ Ընդունում եմ, որ հորս ու մորս խնայել ես, ես կարողանում էի նրանց տեսնել միայն չնչին դոզայով։ 15 տարի եկերտում ես իմ կերպարը, Մոնլուկը, ինչպես ասում են։ Այս երեկո ես ինձ տեսա ու չճանաչեցի։ Եվ ինձ ճանաչելու համար 15 տարի էր պետք։ Այո։ Այս տարիների ընթացքում խուսափում էի ինքս ինձ այդ հարցը տալուց։ Երևի թուլամորթությունից, որ չհայտնաբերեմ քեզ։ Եվ հետո մեկ բուրըն կյանքը քեզ օգնեց դեպի առաջ իմ փոխարեն։ Պիեսներ, փորձեր, պրեմիերաներ Փարիզում, Նյու Յորքում կամ Լոնդոնում, հրավերքներ խմբերով, արձակուրդներ, հետո ծնվեցին Ադրիենն ու Շարլոտը։ Բարեկամներ առանց Կարոլի անհնար է։ Ես հակադիմակահանդեսի իմ դիմակը եւ թաքնվեցի երջանիկ երևացող մարդու ետևում։ Եվ իհարկե ոչ մի ակնթարթ չընդունեցիր այն հավանականությունը, որ կարող ես սիրել եմ քեզ։ Սիրել, խեղճ Կարոլ։ Այս ասպարեզում ես այնպիսի ժառանգություն ունեմ, որ սիրել բառը քեզ հետ չենք կարողանա խոնարհել միևնույն ձևով։ Դու շփոթում ես սերը եւ եսասիրությունը։ Այդպես։ Դե ուրեմն այն ամենից հետո ինչ ասվեց, կարծում եմ նահանջելն անհավանականն է։ Ես որոշ ժամանակով կարող եմ մեկնել Նորմանդիա, մորս մոտ, կամ Սեն Մորիս, դեռ չգիտեմ։ Ոչ լավ գիտես, կմեկնես Սեն Մորիս, այնտեղ ավելի ուրախ է, Պիեր, վերջին բառը։ Ներողություն չեմ խնդրում, զուտ նյութական մի հարց բացատրելու համար։ Արդեն 2 ամիս է, ինչ մենք քո պիեսի հոնորարը չենք ստանում։ Մայո, դա բնական է, ես մեծ գնում եմ կատարել։ Իսկ հանուն երեխաների իրավունք ունեմ գոնե իմանալու, թե ինչ ես գնել։
Գնել եմ իմ երազը, իմ մանկության երազը։ Աստվածին, բոլորովին խելքը թրցրել ես։ Մի անգամայն ճիշտ ես։ Ասում են, որ երազը խենթերի և ստրուկների տոնն է, ուրեմն ես գնել եմ այդ տոնը և լավ եմ արել։ Depuis 6 mois, Carole est partie. 6 ամիս է ինչ Կարոլը մեկնել է։ Ի նշան իմ վերգտնված անկախության պատվիրեցի միանգամից 5 կոստյում, իմ սիրած գույներով։ Երեխաները Զատիկը եւ Ծննդյան տոները անցկացրին իրենց մոր հետ։ Վերջին տվյալներով նա ձմեռը կմնա Լիմմորիսում, որտեղ ամբողջ տարի ամառ է, ծողնել փիրուզագույն։ Նա հեռախոսով ասաց, որ ռոյալ պալում է եւ ավելացրեց մտածելու համար։ Սակայն երբ մի կին 6 ամիս մտածում է այդպիսի պերճաշուկության մեջ աշխարհի ամենագեղեցիկ ծովափին, նշանակում են ամենակ չէ։ Դրա համար լուրջ վիճակագրություն կա։ Մեր սրտերը նման տիպի բաժանումների դեպքում անզոր են որևէ բան անել։ Դա հաշվապահների եւ օրենքի մարդկանց գործն է։ Papa, ես հայերեն գխոսիմ։ Mais c'est formidable. Հրաշալի է։ Հասկացար ինչ ասացի։ Հայրիկ, ես հայերեն եմ խոսում։ Հիմա ես հայրիկ։ Jardin, Պարտես։ rose. Վարդ։ Կսիրեմ, քեզ սիրում եմ։ Bonjour, monsieur Dakar. Բարև պարոն Զաքար, բարև օրիորդ։ Allez maintenant. Գնացեք մեքենան, նստեցեք։ Ils font des progrès Նրանք formidables. առաջ խաղացում ունեն։ Ils sont adorables. Հրաշալի է, եւ շատ ուշադիր են դասարանում։ Հուսով եմ այդպես էլ կշարունակվի, ամեն դեպքում կփորձենք իհարկե։ Et madame Իզեր votre mère? մայրիկը Elle vieillit. նա ծերանում է եւ ցանկանում է Մարսել վերադառնալ իր հարազատների մոտ, տխուր է։ Ne croyez pas ça. Մի ասեք, Մայրս լրջորեն չի մոտենում մահվանը, միշտ բարձր տրամադրությամբ է խոսում դեպի հավատքի երկիրը մեկնումի մասին։ Իսկ դուք հավատում եք այդ երկրի գոյությանը։ Դրամատուրգը չի կարող չընդունել հավերժությունը։ Երբ պրեմիերայի ավարտին պորտկում է ծափերի հեղեղը, շնորհակալություն Շարլոտի եւ Անդրեյանի համար։ Ցտեսություն, պարոն։ Mademoiselle Sétian. Օրիորդ Սետյան, Շարլոտը, Ադրիենը եւ ես իհարկե ուրախ կլինենք հաջորդ շաբաթ ձեզ ճաշի հրավիրել։ Այո, եւ խոստանում եմ այս անգամ չմոռանալ հաշիվը փակել։ Եթե դուք եք վճարելու, ուրեմն կգամ։ Ես Փարիզ կվերադառնամ 5-շաբթի օրը, մինչև 5-շաբթի։ Պայմանավորվեցինք։ J'ai ramené mère dans sa ville. Մորս տարա իր քաղաքը։ En remontant la Պարադի paradis, փողոցով բարձրանալիս j'ai vu défiler des տեսա մեր անցած կյանքի հետքերը։ Le 109, Համար avec 109 sa chambre տունը, pleine de punaises. հայտոչիլներով լի սենյակը, Le 160, 168-ը, où la cheminerie շապկագործի annonce un changement խանութը, de propriétaire. տերը փոխվում է հայտագրով։ L'alimentation d'Elmas, Դելմաս մթերքի խանութը վերացել էր։ le marbre et le Մարմարը néon եւ նեոնային լույսերը փոխարինել էին դեղատան խիստ ճակատը։ Je préférais Ես l'ancienne կնախընտրեի nom. առաջին կարգի դեղագործ պարոն Ժոզեֆ Հյուգի անունը ցուցանակով տեսնել առաջին կարգի բժիշկ, Presque docteur qui n'ose որը pas ողջ faire. մանկությանս ընթացքում բժիշկի էր փոխարինում։ Vers les numéros 300 համար 301, Պաղադի partie փողոցի glorieuse de la rue փառապանց մասն էր, Paradis, des commerçants, որը այլևս առևտրական ու la աղմկոտ résidence չէ, de la haute société. դարձել է բարձր խավի բնակավայր։ 412-ը Ալեքսանդրի ընտանիքինն է, C'était humiliant. ստորացուցիչ նախաճաշով ու սպասավորներով, որոնք կերանին ողջ պահլավան։ Ma mère aurait Մայրս bien voulu կուզեր savoir իմանալ où ուր j'allais. են գնում, բայց ողջ Mais elle ճանապարհին resta դուր silencieuse մնաց։ pendant tout le trajet. Quel numéro vous m'avez dit, monsieur? Որ համարն եք ուզում, պարոն։ 588. 588-ը խնդրում եմ։
Tu te souviens, Maëlie? Հիշում ես մայրիկ, սրանից 30 տարի առաջ մենք ապրում էինք փողոցի մյուս ծայրին։ Մի օր անցնում էինք այս ցանկապատի առջևով այն վարկյանին, երբ դուռը բացվեց։ Ասացիր նայիր Ազատ։ Մի քիչ նման է Ֆրանսիայից առաջ մեր ունեցած տանը։ Իհարկե, պարտեզը չհաշված։ Երբ ես հարցրի մերը ինչով էր առավել, սրանից ասացիր վարդեր։ Վարդեր անհամար շատ վարդեր կային, որոնց բուրմունքից գլխապտույտ էր առաջանում։ Այո, հիշում եմ։ Դա քո ընկերոջ նախաճասից վերադառնալիս էր։ Կարծեմ Ալեքսանդր Պաժեսի, ճիշտ է։ Այո, երկուսով քայլեցինք երկար, մինչև հասանք այնտեղ, որտեղից այն կողմ անհնար էր գնալ, ծովն էր։ Ասա ինձ Ազատ, մենք ում տանն ենք։ Chez toi, Maëlie. Քո մայրիկ։ Maëlie n'a pas Մայրիկը compris. իսկույն չհասկացավ, նրան ժամանակ էր պետք։ Elle était en retard sur Ժամանակ էր պետք l'événement. այս ամենը ընկալելու Il fallait lui համար։ laisser le temps de rattraper. Նա մի քիչ le ետ էր moment présent. մնացել իրադարձություններից։ Azad, Ազատ, cette vache, տեսնում ես, cette marche այսպիսի de մի l'embarque. բան մեր Բաքում էլ կար։ Nous avions Ճիշտ սրա exactement la նման, même devant notre մեր porte. տան առջև, Mais dis-moi, բայց ասա ինձ, il n'y avait ni rose, երբ այս պարտեզը դիտում էինք, չկային ոչ վարդերը, ոչ էլ այս շատրվանը։ 30 տարվա ընթացքում շատրվանը վարդերի նման բուսնեց։ 30 ans Pour réaliser un 30 տարի rêve. հարկավոր եղավ մանկությանս Il երազը était long le chemin իրականացնելու de cette համար։ obscure chambre. du Ինչ numéro երկար 109. տևեց 109 համարի տան մութ անկյունից մինչև 580 հասնելը, որտեղ արաբի ոսկե շողերը ընկնում էին վարդերի վրա, ինչպես տանը, որ ունեինք Ֆրանսիա գալուց առաջ։ Assieds-toi, Maëlie. Նստիր մայրիկ։ Alors ça veut dire que c'est... Ուրեմն ասել է այս ամենը քոնն է։ Non, Maëlie. Ոչ մայրիկ, քոնն է։ Et de temps en Եթե temps, ցանկանաս, Ադրիենը, Շարլոտը եւ ես, եթե մեզ հրավիրես, մերը կլինի։ Tu vois, Հասկանում ես շատ կուզեի, որ հայրդ Աննան եւ Գայանեն տեսնեին այս ամենը։ quand elle commença à serrer ses lèvres Երբ pour les սկսեց entamer շրթունքները սեղմել, դողը թաքցնելու համար հասկացա, որ ուզում է թաքցնել այտերից վայր գլորվող արցունքի մարգարետանման կաթիլները։ Այդպես ես դուրս եկա սենյակից իմը թաքցնելու համար։ Mademoiselle Anaïde, je vous... Օրիորդ Անահիտ, ձեզ եմ վստահում մեր մյուս օրիորդին։ Կարող եք հանգիստ լինել, խոստանում եմ։ Ցտեսություն, ցտեսություն։ Azad, tu n'as même pas pris Ազատ, le petit նույնիսկ déjeuner. չնախաճաշեցիր, օթանավի մեջ մայրիկ։ Je reviens très vite, Maëlie. Եվ շուտ կվերադառնամ մայրիկ։ Իրավացի։ Իմ տարիքում պետք չէ ինձ երկար մենակ թողնել։ Գիտես չէ, ձեր մարդիկ ինչ անակնկալներ կարող են մատուցել։ Ոչ, հաջորդ անակնկալը մենք ենք պատրաստվում քեզ մատուցել։ Շարլոտը, Ադրիանը եւ ես մեծ արձակուրդներ այստեղ ենք անցկացնելու։ Քեզ հետ կգրեցիկ տանը։ Հնարավոր է որ օրիորդ աստղիկն էլ մեզ հետ լինի։ Հայրենի ուսուցչուհին, եթե ցանկանա, եթե ազատ լինի, շատ լավ կլինի։ Qu'est-ce que tu veux qu'on te Ինչ raconte? կուզես բերեմ քեզ համար։ Vous, Ձեզ։
Et en attendant, j'ai les roses. Իսկ մինչ այդ ես վարդերն եմ։ Կյանքիդ մայրամուտի այս օրերից իմ ծանր տարիների քաջ մայրի սիրտդ մաշված է շատ սիրելուց։ Ինչքան է մնացել քեզ ապրելու այս վարդերի մեջ։ Ազատ, փուլովերդ մոռացար։ Je viens de retrouver ma Ես կրկին վերգտա մանկություն, ցան այս մայրիկին, իր փուլովերով, որը ծածուկ խցկում էր իրենից մեջ վերջին վարքյանին, կարծես պաշտպանելով ինձ երևակայական ցրտից։ Voici donc venu le temps. Ահա մոտենում է ժամանակը, երբ մի գիշեր աշխարհի մի որևէ ծայրում ցավոք սրտի գիշերային մի տհաճ ձայն ինձ հեռախոսով կասի. վերադարձեք բարոն, ձեր մայրը լավ չի զգում։ Այդ ժամանակ, այդ պահից սկսած ես կհասկանամ, որ այլևս ոչ ինձ չի առաջարկի այդ փուլովերը, որն ինձ այդքան գրգռում էր, եւ հաստատ գիտեմ, որ այդ պահին ես իրոք կմրսեմ։ Հայերեն տեքստը խմբագրեց եւ կարդաց Արտավազդ Եղոյանը։ Երևան 1995 թվական։